Բարի երեկո, եթերում Սուրանկյունն է, որի ուժը արդարությունն է, որովհետև արդարությունն առանց ուժի անօգնական է, իսկ ուժն առանց արդարության բռնակալ։ Սուրանկյան հատուկ դեպքեր նախագծում ներկայացվածի վերաբերյալ որևէ կարծիք հայտնելը կարծում եմ ճիշտ չէ, քանի որ հաղորդման վերջում հնարավորություն ունեցաք դիտել կազինոյում տեղի ունեցածը։ Միայն նշեմ, որ դիտում եք նախագծի այս եթերաշրջանի վերջին թողարկումը, հաջորդը օգոստոսի 31-ին։ Սուրանկյունը Սևան քաղաքի խնդիրներին քանիսը սանրադարձել է՝ գործազրկություն, քանդված ճանապարհներ, համայնքային ծառայությունների անբավարար աշխատանք եւ այլն։ Ու ամեն անգամ այդ քաղաք այցելելով համոզվել է, որ գրեթե ոչինչ չի փոխվել։ Ահազանգ ստացանք նաև անցնող շաբաթ։ Կոմունալ ծառայության աշխատակիցները բողոքում էին, որ չեն կարողանում ստանալ նախորդ տարիներից մնացած մի քանի ամսվա աշխատավարձի պարտքը։ Ավելին, գործադուլ էին հայտարարել։ Մեր նկարանող խումբը գնաց Սևան հասկանալու բողոքի պատճառը։ Պարզվեց, որ աղբաններից բացի համայնքային ենթակայության որոշալ կառույցների աշխատակիցները չեն ստացել։ Լսելով բոլորի կարծիքը, փորձել է հասկանալ նաև Սևանի քաղաքապետանի կոմունալ ծառայություններ մատուցող կազմակերպության նախկին ու ներկա տնօրենների կարծիքները, ոլորտի վիճակն ու զարգացման հեռանկարները, չէ՞ որ մարդիկ նաև աշխատավարձի բարձրացում են պահանջում։ Կարծում եմ, որ կառավարությունը զգալիորեն բարձրացնելով պետ ծառայողի աշխատավարձը անտեսել է համայնքային ծառայողի շահերը։ Համայնքային բյուջեն բնականաբար նման հնարավորություն չի տալիս։ Ավելին, Սևանի քաղաքապետը նշել է, որ սեփական բյուջեով հնարավոր չէ անգամ հրատապ խնդիրներ լուծել։ Սեմանցիներին անչափ հուզող ավտոճանապարհների խնդիրը առաջկայում կլուծվի ոչ թե քաղաքի բյուջեի միջոցներով, այլ պետության հատկացրած մոտ 180 միլիոն դրամով։ Քաղաքապետը բողոքողների խորհուրդ է տվել սպասել մի քանի ամիս, մինչև կառավարությունը քննարկի և աստվածտա հաստատի որոշման մեկ այլ նախագիծ և գումար հատկացնի քաղաքապետանի ենթակայության պետական ոչ առևտրային կազմակերպությունների աշխատակիցներին աշխատավարձի պարտքի վճարման համար։ Աղբանությամբ զբաղվողների խնդիրը ևս խոստանում է լուծել, այս անգամ համայնքի բյուջեի հաշվին։ Աշխատակիցների բողոքն ու իրավասունների արդարացումները Շուշանիկ Միրզոյանի շատ աշխատողին շալ է շապիկ տեսանյութում։ Սևանի քաղաքապետարանի կոմունալ սպասարկման արտադրական վարչության աշխատակիցները հավաքվել են աղբատար մեքենաների մոտ ու ոչ տուն են գնում, ոչ էլ աշխատանքի։ Պահանջում են, որ տնօրինությունն ու Սևանի քաղաքապետը կատարեն ստանձնած պարտավորությունները։ Ոչ պրազնիշնի փող են տված, ոչ շապատորի փող են տված։ Շապատ կիրակել։ Անվճար աշխատերած։ Ուրեմն, շապատ կիրակել։ Անքուն անդադար հետ կեղտի մեջ է տախտի մեջ քուրների վիճակը։ Տնօրինները վճարել են։ Իսկ ինչ վերաբերում է շապատ կիրակելին, շապատորը իրոք աշխատում են, բայց իրակի օրերը մենակ ընդամենը 3 մեքենան է աշխատում։ Մեր օրերս գրքում ամրագրված է, չէ՞, ու ջանի աշխատանքային օր, 7 ջանի աշխատանքային օր։ Եթե 7 ջանի աշխատանքային օր, շաբաթը պետք է աշխատի։ Կոմունալ ծառայություններ մատուցող ընկերությունը մինչև 2012 թվականի աշուն մասնավոր է եղել և պատկանել է Սևանի նախկին քաղաքապետին։ Երբ համայնքի ղեկավարի վերջին ընտրություններում պարտվել է, ընկերության արքու վաճառքի պայմանագիր է կնքվել, այն վերանվանվել է։ Աշխատակիցներին առաջարկել են 2 դիմում գրել՝ ազատման և ընդունման։ Մարդիկ չեն ստացել 1 ամսվա աշխատավարձն ու վերջնահաշվարկը։ Սևանի կոմունալ ծառայության աշխատակիցները հուլիսի 15-ին գործադուլ են հայտարարել։ Խոստանում են, որ փողոց դուրս չեն գա անգամ, եթե Սևանը ողողվի աղբով, քանի դեռ չեն կատարել իրենց պահանջները։ Երևանից կանացին, ապրելերցին դիմումներ տամին մեզի գրել ազատման։ Նորից ազա դիմում գրին ապրելերցին։ Գցին այսօր 2015 կտան դես ցեկցեկին հենա տարի 6 ամիս ու իմ գումարը ես կարամ ասեմ 147000 դրամ փող ունեմ ստանալ։ Ռոջինո Ռաշոդային 140-ը ծերին օբշի ներքին գազմամար չեմ 4 միլիոն այն։ Օրենսդրական վերջին փոփոխության նպատակը լավ չեն հասկացել։ Նախ փորձում են աշխատավարձի բարձրացման մասին պարզաբանում ստանալ մեզանից։ Երբ հասկանում են, որ իշխանության այդ քայլը վերաբերում է միայն պետական ծառայողներին, զայրանում են։ Բարձր գալիս ստուկով աշխատողների մասին է խոսքը։ Իմի մանալով հա։ Ելեն չեմ։ Մենք խնդրում ենք ժողովրդակիցները ծածկել։ Ո՞նք է կայքուր, եթե պետք է գալստի կավարի վերեն ասես, քեզի քյուզուբի վերեն ճազակ։ Էն ու՞մ է պետք է ստանա։ Երդին ու՞մ է պետք է սաբրել։ Իսկ այդ ռոճկովը չեն կարող աշխատել։ Զիբիլի մեջի ցանել եմ աճել։ Էսա ջերխոտ շոր էսել, լուկի մեջի ցանել եմ, գրեթե լվացե աճել։ Ինչքան առոճիկա։ 70000։ Զոր մարդին ազիվան ճունի աշխատելուկ։ Այդ 80000 դրամով ազիվ ալերի փող ենք ստեղծում, որ տանենք արդեն մեր երեխեքին պահենք։ Ես այդ մարդկանց բացատրել եմ։
Որսալ չի, ինձ էլ չի վերաբերում, համանքային ծառայողների աշխատավարձը չի բարձանում։ Ու բարձացում էլ չեն արել։ Քաղաքապետան արդեն 20,000 դրամ նախկինի վրա ավելացել իրենց աշխատավարձերը։ Պարզվում է, Սևանի քաղաքապետարանը 2 ամսվա աշխատավարձ է պարտք նաև իր ենթակայության մանկապարտեզների, գրադարանների, մարզադպրոցի, մշակույթի պալատի աշխատակիցներին։ Այդ մասին կարճ հեռախոսազանգով մեզ տեղեկացնում են մանկապարտեզներից մեկի աշխատակիցները։ Աշխատավարձի չափը որոշում է համայնքը և վճարում պետական սուբսիդիաներից։ Այդ գումարներն էլ համայնքի բյուջեին փոխանցվում ամեն երամսյակ։ Այնպես որ պետությանը մեղադրել չի կարող ոչ ոք։ Փողերը կորել են կամ նախկին, կամ ներկայիս քաղաքապետի օրոք։ Նշենք, որ Ռուդիկ Ղուկասյանը պաշտոնավարում է 2012 թվականի նոյեմբերից։ 2013 թվականին։ Նոյեմբեր-դեկտեմբեր։ Այո, 12 թվականին չի վճարվել հուլիս-օգոստոս ամիսների աշխատավարձը։ Իմ քաղաքապետ ընտրվելուց հետո նոյեմբերին, երբ որ եկել եմ աշխատանքի, բնականորեն հերթականությունով վճարելով գնացել եմ։ Մենք չէինք կարող ասենք հուլիս-օգոստոսը թողնել, ասենք, հա, վճարել նոյեմբեր։ Պետական ոչ առևտրային կազմակերպությունների աշխատակիցների պարտքը կմարվի մինչև տարեվերջ, պնդում է քաղաքապետը, և ներկայացնում աղբահանությամբ զբաղվողների աշխատավարձի պարտքի առաջացման մասին իր պատկերացումները։ Չի վճարել նախկին սեփականատերը, մենք պարտքի գոյացման հետ կապ չունենք, պնդում է նա։ Իրավացորեն պահանջում են իրանց աշխատավարձը նախկին կազմակերպություններից, բայց ես ձեզ ասեցի, մենք որ գնում ենք կատարել, կատարել ենք տարժամկետ պայմանագրով։ 3 տարվա ընթացքում մենք աշխատավար վճարումներով գնում ենք, այդ թվում նաև իր նախկին պարտքերը։ Քաղաքապետ ընկերը Ռուգի Գուգազյան, այսօր եկուտ, այսօր եկուտ, ես էլ գնացել եմ իր քաղաքապետի մոտ, ասում եմ, ես այդ գումարը տվել եմ, ասում, թոթաց եմ գումարը, 100 թափ գնացել եմ, մտել եմ Նույն տրամաբանությամբ քաղաքապետը պնդում է, թե քաղաքապետարանը որևէ կապ չունի, ուստի և չի կարող բարձրացնել աղբահանությամբ զբաղվողների աշխատավարձը, բայց չէ որ այդ ընկերության գնորդը հենց Սևանի համայնքային իշխանություններն են, որոնք հանդես են գալիս ոչ միայն որպես սեփականատեր, այլև աշխատանքների պատվիրատու։ Հարցն անպատասխան է մնում։ Տեղեկությունները ճշտելու համար զանգահարում ենք ընկերության տնօրենի նախկին տեղակալին։ Նա ներկայացնում է ոչ միայն իր, այլև ընկերության նախկին սեփականատիրոջ կարծիքը։ Առաջին մեր քաղաքապետ պարոն Մարխասյանը հիմնարկել է տվեց քաղաքապետ Ռուդիկ Ղուկասյանին։ Նախկին սեփականատերի վախտով պարկը չի գոյացել։ Գոյացել է իր վախտով, ինքն էլ աշխատել է, փողը չի տվել ինքան։ Բավականին իստով տարեկան 48 միլիոն մեզ գումար են հատկացրել։ Այդ գումարները, որ ինքը չի տվել, չի արել վճարումը, որ մենք վճարենք մարդկանց։ Մենք որպես քաղաքապետան կազմակերպությունը մի կապակցություն ունենք։ Մենք ունենք պայմանագիր սանիտարական մակարդակի ամսական 4 միլիոն դրամ վճարելու, որը պարտաճանաչ վճարում է։ Ընկերության ներկայիս տնօրենն էլ աշխատավարձի բարձրացման մի հնարավորություն է տեսնում՝ ավելացնել վարձավճարների գանձումը։ Ներկայում աղբահանության համար վճարում է բաժանորդների 55%-ը, այնպես որ աշխատավարձի բարձրացում այս տարի հազիվ թե լինի։ Տեսանյութն արդեն պատրաստ էր, երբ տեղեկացանք, որ Սևանի քաղաքապետարանի կոմունալ սպասարկման արտադրական վարչության աշխատակիցները դադարացրել են գործադուլը։ Աշխատավարձ դեռևս չեն ստացել։ Շուշանիկ Միրզոյան, Գառնիկ Սիրեկանյան, Սուրանկյուն։ Նախկին խորհրդային միության Խնայ բանկում ավանդ ներդրած բազմաթիվ քաղաքացիներ դրա վերադարձման կամ փոխհատուցման հույսը չեն կորցրել։ Այս մասին են ՎԿՄ նաև մեզ հասցեագրված հարյուրավոր հեռախոսազանգերն ու նամակները։ Քանի որ քաղաքացիները հարցեր, նաև դժգոհություններ ունեն, որոշեցինք անդրադառնալ խնդրին, փորձելով նրանց մտահոգությունը փոքրինչ փարատել։ Եվ այսպես, մինչև 1929 թվականի դեկտեմբերի 31-ը ծնված քաղաքացիներն ու նրանց հարազատները կառավարության ապրիլի 23-ի որոշման մասին լսելով ուրախացել էին, հետո շատերը տեղեկանալով, որ որոշումն իրենց շի վերաբերում, հուսահատվել էին ու դժգոհել։ Գործադիրն իրոք որոշել է փոխհատուցել նշված տարիքային խմբում ընդգրկված Խնայ բանկում ավան ներդրած քաղաքացիներին, սակայն միայն նրանց, ովքեր սոցիալապես անապահով են, հաշվառված են ընտանիքների անապահովության գնահատման համակարգում և ընդգրկված են 0-ից բարձր անապահովության միավոր ունեցող ընտանիքների կազմում։ Տարեց մարդիկ նախ չեն հասկանում, թե ինչու է տարբերություն դրվում փարոսում ընդգրկվածների ու չընդգրկվածների միջև, պնդելով, որ թեև նպաստառու չեն, սակայն իրենք էլ են սոցիալապես անապահով։ Մարդիկ հաճախ նաև չեն տարբերում ավանների փոխհատուցումը ավանների վերադարձից, ինչն իր հերթին նրանց մոտ հարցեր է առաջացնում։ Սոնա Դանելյանը զրուցել է դժգոհ քաղաքացիների ոլորտի պատասխանատուների և նրանց քննադատների հետ։ Ներկայացնում եմ Արթուր Դատածս վերադարձու տեսանյութը։
Ես իմ հալան քրտինքն եմ ուզում, իմ գումարն եմ ուզում, ինչ եմ վարսակել։ 86 ամյա Ելենա տատը խոսում է նախկին ԽՍՀՄ խնայբանկում ներդրած ավանդի մասին, որի վերադարձին երկար է սպասում։ Դժվարանում է զսպել վրդովմունքն ու արցունքները, հիշելով թե ինչ դժվարությամբ է այդ չնչին գումարը 1000 ռուբլին խնայել, ինչպես ասում են սև օրվա համար։ Հիմա էլ շատ է վիրավորվել, երբ իրեն մերժել են, ասելով թե թորը ձեռնարկատիրությամբ է զբաղվում։ Ես գործ ունեմ թորի հետ, ինչ գործ ունեմ, ես իմ փողն եմ, այնքան եմ վիրավորվել, որ քան ինչ եկել այս մի շաբաթը։ Որ պարագայում է միավորը զրոյացվում, եթե ընտանիքի յուրաքանչյուր անդամին ընկնող միջին ամսական եկամուտը գերազանցում է 82,000 դրամը։ Կառավարությունը ապրիլի 23-ի որոշմամբ սահմանել է, որ նախկին ԽՍՀՄ խնայբանկում ներդրած ավանդների դիմաց այս տարի մասնավորապես փոխհատուցում կստանան մինչև 1929 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ ծնվածները, ինչպես նաև Հայաստանի պաշտպանության մարտական գործողություններին մասնակցած անձինք։ Կառավարության որոշումը ավանդների փոխհատուցման վերաբերյալ տարածվում է միայն սոցիալական ծառայությունների տարածքային բաժիններում, ասել է թե հարոս համակարգում ընդգրկված քաղաքացիների վրա, ինչն էլ առաջացնում է շատ քաղաքացիների լուրջ դժգոհությունը։ Ես գիտեմ, որ քեն կապել հարոս հետ, որ գաղափար ունենան հարոս հետ, քեն գնացել մտե հարոս։ Մենք ոչ փարոսի անուն գիտենք, ոչ էլ ազգանուն։ Եթե այդ բանկը գոյություն ունի, որ միջև մա Ռուսաստանի Դաշնության հետ է աշխատում, ու իմ գումարն էլ այնտեղ է, ես ի՞նչ գործ ունեմ փարոսի հետ։ Ինչ գործ ունեմ, գնամ փարոսի համար ժամանակին փարոսի դրածնեմ, որպես ի՞նչ։ 90-ամյա Ոսկի Լիպարիտյանը եւս վիրավորված ու արհամարված է իրեն զգում։ Նշում է, որ ընտանիքի միակ աշխատողը հարսն է, որդին էլ երրորդ խմբի հաշմանդամ է, սակայն իրենց եւս չեն հաշվարել անապահովության համակարգում, պատճառաբանելով թե մեքենա ունեն։ Այդ մեքենան տղայիս երկրորդ ոտքն է, ասում է 90-ամյա կինն ու արտասվում։ Նրա պարագայում հաշվի չի առնվել անգամ, որ զոհված ազատամարտիկի տատ է։ Բայց մեքենան տղիս անունն է, իմ անունիշ չի, ախր չէ, որ այդ աշխատանքը ես եմ արել, այդ փողը ես եմ տնդեսել, ես եմ գցել բանկը, ինչ տուր, տղի հետ ինչ գործունը, շատ բան կանի տղեն։ Սրանք ուղակի գործող ցուցանիշներ չեն, սրանք պարտադիր տունայցի արդյունքում սոցիալական աջակցության խորհուրդների առաջարկությամբ կարող են որոշակի ժամկետով չկիրառվել, իսկ սոցիալական աջակցության խորհուրդներում նաև հասարակության ներկայացուցիչներն են ներգրաված։ Ում եմ խափում, ինձ առաջի հերթին ու պետությանը, դու ինձ այդ ճանապարհը ցույց ես տալու, որ ես խափեմ քեզ, որ իմ քրտինքը ստանա։ Եթե մենք մարդուն պարտքենք, ապա ինչ նշանակություն է այսօր մարդը փորոսի անդամը, թե չէ։ Պետությունն է այդ մարդուն պարտքը, ոչ թե մարդն է պետությանը պարտքը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության Պաշտոնյան նշում է, որ փոխհատուցումը ավանդների դիմաց միայն խոցելի խմբերին տալու գործընթացը սկսվել է դեռևս 2006 թվականից։ Հիշեցնում է, սա ոչ թե ավանդի վերադարձ է, այլ դրա դիմաց փոխհատուցում առավել կարիքավորներին։ Աստղիկ Մինասյանի համոզմամբ, մինչև տարեվերջ ավանդի դիմաց փոխհատուցում կստանա շուրջ 7000 քաղաքացի, նրանց 40% ազատամարտիկներն են, իսկ մնացածը մինչև 1929 թվականը ծնվածները։ Ի դեպ, այս տարի եւս մարտիկ իրենց գումարների դիմաց փոխհատուցում կստանան նույն գործակիցներով, ինչպես եղել է 2006-2013 թվականներին։ Փոխհատուցման չափի որոշումը նվազողական է, առաջին 1000 ռուբլու դիմաց 84,000 դրամ, 1000-ից 3000-ը այլ գումար, 3000-ից 5000-ը այլ է, 5000-ից 10000-ը այլ, եւ 10000-ը գերազանցող յուրաքանչյուր ռուբլու դիմաց այլ գումար է։ Իսկ մատ իր խնայողությունները մեկ անձի խնայողությունն է, որը դրված է տարբեր գրքույկների վրա, այսինքն այդ քաղաքացի իր խնայողությունները տարբեր գրքույկներով է դրել, բայց գումարը ընդհանուր է, բոլորն էլ իրենն են, հետևաբար նույն գումարի նկատմամբ է այդ վճարումներն իրականացվում։ Ի դեպ, եթե առանձին-առանձին փոխհատուցում տրվեր յուրաքանչյուր գրքույկի դիմաց, ապա գումարի չափը կրկնակի գուցե նաև եռակի լիներ։ Բացի այդ, ինչպես Տիկին Մանուշակն է նշում, պետությունը փոխհատուցում է ոչ թե այն գումարի դիմաց, որը գրքույկում եղել է 93-ի դրությամբ, այսինքն տոկոսներն էլ հաշվարկած, այլ միայն ներդրած գումարի դիմաց։ 2700 գծել ենք, հիմա տոկոսով դարել է, այսքանի վերջնական մնացորդները 91 թվից արդեն սա է մնացել, բայց իրանք տեղեկան քսրամով, էսես բեր կասային տեղեկանքը։ Մեր նախկին դրած գումարները, այսա, ոչ թե այն ինչ որ արդեն ավելացել է։ 2006 թվականից ինչ որ մարում է գնում ավանդները, փոքր չափով, ասենք են, սովետական ավանդները գնահատվել են ինչ-որ գումարը, կարելի ասել մոտավորապես 1/23 մասը 5%-ով փոխհատուցվելու է, եւ փոխհատուցվելու է տարիների ընթացքում։ 3.5 միլիոն բնակչությունից 93 թվականի տվյալներն եմ ես ասում, 1.200.000 ավանդատուն էին, իրենց 2.5 միլիոն ավանդային գրքույկ։
արարքներով։ Եվ ամբողջական այդ գումարների նկատմամբ վճարումների իրականացնելը բնականաբար դա անհնար է։ 2006-ից 2013 թվականներին նախատեսված 62,000-ի փոխարեն փոխհատուցում է ստացել սոցիալական առավել խոցելի խմբերում ընդգրկված 59,000 քաղաքացի, մասնավորապես 70-ից բարձր տարիքի անձինք, միայնակ ծերերու հաշմանդամներ, աղետի գոտու բնակիչներ եւ բազմազավակ ծնողներ։ Ինչ վերաբերում է այն 3,000-ին, որոնք հաշվառված են եղել, սակայն չեն ստացել, դրանց մեծ մասը բնականաբար կլինեն մահացածները կամ նաեւ չստացածներ, որոնց թիվը փոքր է։ Ստացվում է, մարդիկ այդ երանելի օրվան չեն հասել։ Միթե նույն ճակատագիրը չի սպառնում նաեւ այն բոլոր տարեսներին, որոնք աչքները ջուր կտրած սպասում են իրենց գումարների վերադարձին։ Միթե չէր կարելի տարեսներին առանց նախապայմանի փոխհատուցել, չէ՞ որ այսօր կան վաղը ոչ, պատասխանատուները կրկնում են։ Իհարկե, ձեր բոլոր բարձրացված հարցերը քննարկվել են եւ հնարավորինս առաջարկվել է այն օպտիմալ լուծումը, որը հնարավոր է։ 32% աղքատության պարագայում, այո, նախ եւ առաջ բյուջեի միջոցները, նախ եւ առաջ աղքատ ընտանիքներին։ Մենք ամեն տարի 5-ից 10 միլիոն դոլար, ասենք, տալիս ենք այս պրոբլեմի համար։ Միայն կենտրոնական բանկը ամեն տարի անում է 50 միլիոն դոլարի շինարարություն։ Դա անհասկանալի համալիրի համար։ Դա ավելի կարևոր է, քան թե ասենք խնդիրը կապված բաների, դժգարների։ Ես կօգնեմ պետությանը, թողնապետությանը, որ իրանք ինձ չեն օգնում 90 տարեկան, սոր կամ վաղը չկան։ Էլ ինչ անեմ ես։ Հրանտ Բագրատյանի պնդմամբ պետությունը 12-ից 15 տարվա ընթացքում կարող է վերադարձնել ավանների մի մասը։ Դրա համար, սակայն, առաջին հերթին պետք է պետական պարտատոմսեր թողարկի ուտաժողովրդին, որպեսզի մարդիկ վստահ լինեն, որ պետությունը հանձն է առել ժողովրդի նկատմամբ ունեցած պարտքի մարումը։ Մինչդեռ հիմա որևէ մեկը չի հավատում, թե երբևէ, եթե ոչ ինքը, գոնե ժառանգները կկարողանան յետ ստանալ իրենց գումարները։ Դուք ունեք խորհրդային տարիներին Մարդկությունը հավատը կորցրել ամեն ինչի նկատմամբ։ 80-85 տարեկան մի չայ փոքր տան։ 1000 դրամն 1000 ռուբլուն 80,000, եթե 2000-ը ավելի քիչ, 3000-ը ավելի քիչ, 4000-ը ավելի բարձ է դրոշ։ Ինչ արած, մարդկանց մնում է սպասել, եթե իհարկե սպասելու ժամանակ կա։ Սոնա Դանիելյան, Գառնիկ Սիրեկանյան, Սուրանկյուն։ Արևի շողն ու ջերմությունը մեզ էլ հասավ։ Այս առավոտը տարբեր էր մեր կյանքի բոլոր առավոտներից։ Եթերից հետո անկեղծացել է Խեղված ճակատագրեր էջի նախորդ թողարկման հերոսուհին Մարինեն։ Այդ լուսավոր ջերմ առավոտն ու երջանկություն ներսիսյաններին պարգևեցին բարի սրտացավ մարդիկ։ Հիմա ընտանիքի օր, ազատամարտիկ, 38-ամյա աղասու համար շնչառական սարքը չեն վարձակալի, կունենան սեփականը։ Քիչ թե շատ կմարեն պարտքերը, իսկ 14-ամյա Մարտինը հեծանվով կհասնի դաշտ աշխատելու։ Եվ ամենակարևորը, ձեռք բերեցին ընկերներ, բարեկամներ, աջակիցներ։ Հեռուստադիտողներից շատերին էր հուզել չտրտընջալու, չբողոքելու, դժվարություններն ու ճակատագրի հարվածները արժանապատիվ կրելու ներսիսյանների կամքը, թեև ծվարել է մի խարխուլ տնակում, չկա մշտական աշխատանք, մեկ-մեկ էլ հաց։ Փոխարենը համեստորեն թաքցրել են իրենց ֆիզիկական և հոգեկան ցավը, մտածելով, որ ավելի վատն է լինում, որ տրտընջալով մարդկանց ավելի կվանեն իրենցից, և մենությունը կխժռի իրենց առանձնայնել մենավոր հոգին։ Այժմ Տաթև Մեսրոպյանի «Արևի շողը, հույս և հավատ» տեսանյութը։ Ներսիսյաններին, որոնցից յուրաքանչյուրը փորձում էր ընտանիքի ամենածանր բեռը վերցնել իր ուսերին, մյուսի հոգսը թեթևացնելու համար մեր բարերարները միայնակ չթողեցին։ Հաղորդումից վայրկյաններ անց արձագանքեց Նորք Մարարշ Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Զաքարիա Քահանա Ավետիսյանը, որը Հայաստանից մեկնելուց առաջ ներսիսյաններին մեր միջոցով գումար փոխանցեց, խոստանալով վերադառնալուն պես այցելել նրանց։ Աստված թող իրեն ավելի զորացնի, ավելի զորություն տա, որ օգնի նման մարդկանց։ Հիմա ես հավատում եմ, որ բարի մարդիկ շատ կան, ամեն առավոտ արևածագը ուրիշ էր մեր համար, այսօր շողերը փայլում է իմ ընտանիքի վրայ անգել, այսօր ուրիշ բոլոր օրերից։ Վաղ առավոտից արդեն սահմանապահ զորքերի զինծառայողները Մարտինին հեծանիվ էին հասցրել, որը լուսաբացից գնում էր դաշտ, որ հետ աշխատելու, որ հիվանդ հոր շնչառական ապարատի վարձակալության գումարը հայթայթի և գոյատևեն։ Իսկ տաքսու վարորդ Էդգարն էլ Արմանին հեծանիվ նվիրեց, շատերն էին նրանց հեծանիվ առաջարկում, բայց եղբայրների երազանքն արդեն իրականացել է։ Բար մարդիկ կան, հավատում եմ երազանքներ լինում են։ Շնորհակալ եմ սաղ մարդկանցից, որ մեզ անակնկալ արեցին,
Եվ նվերներ տվեցին։ Առողջապահության նախարար Արմեն Մուրադյանը այս անգամ ևս անտարբեր չանցավ ներսիսյանների կարիքի կողքով։ Նրա հանձնարարականով առաջիկայում աղասին, որ ուղեղի երրորդ կացվածից հետո զրկվել էր խոսելու ունակությունից և հատուկ սարքով էր շնչում, բուժզնություն կանցնի Իզմիրլյան բժշկական կենտրոնում, որպիսի համապատասխան բուժում ստանա։ Աստված իրեն պահապան, միշտ թող օգնի հիվանդներին, որ հիվանդն էլ իրեն ապահովս կա։ Չնայած հեռավորությանը, արտասահմանի հայերը մշտապես կիսում են մեր հերոսների հոգսը, ցավը, փորձելով հնարավորինս աջակցել։ Հաղորդման հաջորդ օրը Հոլանդիայի Դեմբոշ քաղաքից 20-ամյա Գոհարիկը մի քանի հայ ընտանիքների հետ դրամահավաք էր կազմակերպել և մեր հերոսներին 500 եվրո փոխանցեց։ Շնորհակալ եմ շատ Հոլանդիայի հայությանը, որ ինձ իմ կարիքը լսելով ինձ օգնեցին, արձագանքեցին և հուզված եմ, չեմ կարողանում խոսել։ Երևան Սիթի սուպերմարկետների ցանցը նորից մեր հերոսների կողքին է և դրամական օգնությամբ աջակցեց առաջին անհրաժեշտության խնդիրները լուծելու համար։ Ինչպես ամեն հաղորդմանը, այնպես էլ այս հաղորդմանը Երևան Սիթի տնօրինությունը արձագանքեց և ձեր ցանկություն հայտնեց օգնելու։ Օգնությունը դրամական է, ինձ թվում է դուք ամենաշատ հիմա ունեք դրա կարիքը։ Նախատեսել ենք, որ գումարով ձեր ամուսնու շնչարական այդ ապարատը գնեք, բայց քանի որ գումարը բավականաչափ հավաքվել է, ինձ թվում է ինքը կծարա ելի ինչ-որ ձեզ պետքական նպատակի։ Մարինեին, որը հաճախ կեսգիշերից մինչև լուսաբաց դաշտային աշխատանքներ է կատարում ընտանիքի ապրուստը հոգալու նպատակով, Վեգա խանութների ցանցը ոչ միայն սառնարան նվիրեց, այլև գումար հատկացրեց։ Շնորհակալ եմ շատ Վեգա խանութների ցանցից, որ այս ամռան շոկին ես զովացրեց։ Շատ շնորհակալ եմ բոլորից։ TMS Burger առաքսանդի ցանցի տնօրինությունը հուզված, որ Մարտինն ու Արմանը ընտանիքի բերը վերցրել են իրենց մանկական ուսերին, դրամական օգնություն փոխանցեց։ TMS Burger առաքսանդի ցանցը գումար է փոխանցում ներսիսյանների ընտանիքին շնչառական ապարատ ձեռք բերելու համար, հույսով եմ երեխաների եւ մայրիկի աչքերին այլևս արցունքներ չեն լինի։ Հաշմանդամների հարցերով զբաղվող Լույսի շող բարեգործական հիմնադրամի նախագահը, որը մշտապես մեր հերոսների կողքին է, տրամադրելու է գումար նաև նվերներ էր բերել։ Այսքան տարի այդ ապարատը, որ դու կարողացար քո ամուսնու կյանք պարգևես, մարդ հպարտանում ես, որ դու ազատամարտիկի կին ես, երեխաներիդ էլ նույն ոգով ես մեծացնում։ Մեր մշտական բարերարները օգնեցին գումարով, սննդամթերքով և հագուստով։ Իսկ Կոտայքի մարզի Մարմարիկի գյուղապետ Արտակ Պետրոսյանը գումար փոխանցեց, օգնեցին նաև Պաշտպանության նախարարության մի աշխատակից։ Գյոզալյանների ընտանիքը և մի շարք այլ քաղաքացիներ, որոնք չցանկացան ներկայանալ։ Ի դեպ, Մարինեն չգիտեր ինչպես շնորհակալ լիներ։ Ճանապարհելուց առաջ բոլորին պարտադրաբար իրենց հողամասի բարիքներից բաժին հանեց։ Շնորհակալությունս եմ հայտնում գյուղի գյուղապետից աջակցելու համար, շնորհակալ եմ Ղափանիստի գիննելից գումար փոխանցելով իմ հաշվե համարին եւ մի քանի ուրիշներ։ Սատուրյանների ընտանիքը Համոն եւ Հայկոն ձեզ շնորհի տեսքով օգնություն են ուղարկել։ Մաղթում եմ ձեզ քաջալի առողջություն, ձեր ամուսնուն առողջություն, երկար երկար տարիներ կանք, դուք իրոք հերոս կինեք եւ արժանի եք ամեն ինչի, ամենալավ բաները ձեզ։ Մուլտերի աշխարհ մանկական սրճարանի տնօրինությունը եւ երեխաների սիրելի հերոսներն ամբողջական դարձրին մեր հերոսների հեքիաթի նմանված օրը։ Իրականություն դարձնելով անգամ տղաների այն երազանքը, որի մասին ամանչել էին բարձրաձայնել եւ նրանց համակարգիչ նվիրեցին։ Տեղեկացանք, որ բալիկները մի տանսված ինչ-որ նվեր էին ուզում, մենք չէինք կարող ուղղակի անտարբեր անցնել իրենց այդ ցանկության կողքով։ Դու ինձ կհիշեցնես, դու ինչ նվեր էիր ուզել հեծանիվներից բացի, ինչ էիր ուզում, որ ունենայիր։ Համակարգիչ, դե մենք բարձր ծափարենք, որովհետև մուտերի ասվարը քեսերով նվիրում է համակարգիչը, կարող ենք բացել, վայելել, այն արդեն ձերն է։ Հաղորդումն արդեն պատրաստ էր, երբ Արարատի մարզից զանգահարեց Կարապետ Ստեփանյանը եւ շատ ուրախ լուր հայտնեց. Գերմանիայից մի համայնք աղասի համար շնչառական ապարատ կգնի ու մինչեւ օգոստոսի 25-ը ներկայացուցչի հետ կհասցնի Հայաստան, բայց անակնկալներն այսքանով չեն սահմանափակվում։ Նրանք հանգանակած գումարով ներսիսյանների համար Նշավան գյուղում տուն են կառուցելու, որի շինարարությունը կսկսվի սեպտեմբերից։ Համագյուղացիները ուրախությամբ են մասնակցելու այդ աշխատանքներին, իսկ հողի սեփականատեր Խաչիկը պատրաստական ությունը հայտնել հողը շատ մաչելի գնով տրամադրել, ավելին գումարը վերցնել մաս-մաս։ Մենք տարին մեկ տուն կամ երկու տուն փորձում ենք
կիսակառույցներ կամ շատ կարիքավոր տանիքների փորձերը սարքել ու այդ այդ ձեր հաղորդման շնորհիվ մենք տեսանք այդ տանվիճակը եւ այցելեցինք իրաստուն, տեսանք այդ վիճակը եւ փորձեցինք իրաստունն այդ բարի մտնել ծրագրի մեջ ու օգնել ու բացի այն իրանք ասացին որ մենք օգնենք այդ ապարատով Վարձակալած շնչառական ապարատով ապրող աղասին այնքան էր ոգևորվել եւ հուզվել, որ անգամ մոռացել էր ապարատի մասին։ Կարծես երկրորդ շնչառությունն էր բացվել։ Այնինչ միջև այդ օդը չէր հերիքում նրան։ Սոցիալական խնդիրները շնչահեղձ էին անում ոչ միայն նրան, այլև կնոջն ու անչափահաս որդիներին, բայց հիմա նրանք էլ հանգի շունչ կքաշեն։ Տաթև Մեսրոպյան, Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։ Թողարկման երկրորդ հատվածում դիտեք։ Սկսել են Գասկո արած վարորդներին քցելու ձևեր մտածել։ Սղցրը տարելը խփել ստոլբի։ Վնասի փոխհատուցման խնդիր չպետք է լիներ։ Չեն ուզում փոխհատուցեն։ Փաստորեն միայն խոստացել են։ Նույնիսկ որ երկար ժամանակ անց են օրեմ տարել իրենց մոտ։ Բարկով է գնել։ Չեմ աշխատում, որտեղից պետք է վճարեմ։ Հարցազրույցից հրաժարվեցին։ Մենք սպասում ենք փորձագործությունների արդյունքները։ Պայմաններին չգիտես ինչու չծանոթացրին։ Չի կարող անժամկետ ձգձգվել։ Երթևեկում եք հարաթափից վնասված մեքենայով։ 600,000 դրամով չեմ կարող այս մեքենան վերանորոգել։ Ծանոթ են խառնել որ վնասը գոնե մի քիչ բարձր գնահատեն։ Ոչ ճիշտ են պահպանվում ապահովագրական ընկերությունների կողմից։ Քաղաքացին մնում է իր խնդրի հետ միայնակ։ Յուրոն պետք է գնա ստուգում անի։ Քիչ գնահատելու ձևերը շատ են։ Գումարը դրաստում։ Ով ինչպես ուզենա կարող է վարվել։ Տիպած չլինես երթևեկել, ասենք կիսատ մեքենայով։ Դա շատ ցավը թեմա է նրանց համար։ Գրանցում են ոչ միայն սովորական խախտումները։ Հայտնաբերվում է տաքսին, դիմում են իրավապահները։ Մեքենա են առևանգե։ Գողանում են թանկարժեք շուն։ Դուրը բացվա եւ շալը վերցնում են։ Օպերատիվ պահում մեղավորի փախուստի ուղին։ Մոտոցիկլիստը, օ, թփեց, հա։ Թփեց, հա։ Ականատեսին լինում նաեւ ծեծ կտուկների։ Տանտեղի է ծեծ ուտում։ Հենց մեր նկարահանման պային ֆիքսվեց։ Նկարի, նկարի։ Փախուստ։ Ավտոապահովագրական ընկերությունների գործունեությանը անդրադառնալիս հաղորդման ձևաչափից ելնելով հիմնականում ներկայացրել ենք բացասական եւ խնդրահարույց կողմերը, ինչը բնականաբար զայրացրել է ընկերությունների ղեկավարներին, սակայն լավ կլիներ ոչ թե զայրանային, այլ ընդունեն սխալները եւ շտկեին։ Համոզված եմ, որ այսօր եւս կզայրանան, քանի որ խոսելու ենք ամենաթանկ ապահովագրության Գասկո համակարգի շուրջ վերջին խոսակցությունների, մասնավորապես չփոխհատուցման եւ համակարգի տարենթրցման առիթ մի շարք կետերի մասին։ Այս համակարգի առանձնահատկությունն այն է, որ Կասկոն կամավոր բնույթ է կրում եւ օրենքով պարտադիր ապահովագրատեսակներին չի պատկանում։ Յուրաքանչյուր ընկերություն ազատ է ընտրելու, անել Կասկո թե ոչ։ Երկրորդ հանգամանքը, ինչպես նշեցի, Կասկո ապահովագրության թանկությունն է։ Մարդիկ տարեկան հսկայական գումարներ են վճարում, որ ինչպես ասում են, արխային երթևեկ են։ Ու բնականաբար ամեն չփոխհատուցված դեպք կրկնակի ծանր են տանում։ Նման իրավիճակներում չհայտնվելու համար շատ կարևոր է ուշադիր ընթերցել ընկերությունների առաջարկող Կասկո պայմանագրերը։ Ու մինչ կներկայացնենք դրանցից ամենահիշարժաններն ու ուժասների բողոքը, մեջբերեմ ընդամենը մեկ կետ ընկերություններից մեկի կայքից, որը արդիական է հատկապես հանգստյան սեզոնի համար։ Կասկո ստանդարտ պայմանագրով չեն հատուցվում այն ծախսերը, որոնք առաջացել են ալկոհոլի ազդեցության ներքո։ Իդեպ, եթե հիշում եք, ներկայացրել էինք մրցարշավների մասին տեսանյութը, ասելով, որ քաղաքացիների անդորը խախտող տակ գլուխները իրավապաների ձեռք ընկնելուց հետո շատ են փոշմանելու։ Ինչպես երևում է, ապաներից էլ կարող են ակնկալիք չունենալ, քանի որ ապահովագրված ավտոմեքենան մրցույթների փորձարկումների նպատակով օգտագործելու դեպքում փոխհատուցում չի տրվելու։ Այժմ Հերմինե Բադասարյանի «Ապահովություն թե մտահոգություն» տեսանյութը։ Ապահովագրական որոշ ընկերություններ արդեն սկսել են մեքենան Կասկո արած վարորդներին, ինչպես ասում են, քցելու ձևեր մտածել։ Վերջերս այդ ծառայությունից բողոքները շատացել են։ Արտյոմը վերջին անգամ մեքենան ավտոտնակից հանել է մայիսի 3-ին։ Վթարից հետո վնասվել է եւ ավելի քան 3 ամիս կանգնած մնացել։ Ավարոդի վրա է եղել, բեռնատար մեքենա եղել դիմացից, քաշել եմ, հող է եղել տակը։ Սղցրը տարել է խփել ստոլբին։ Բռնից բռնելա ստոլբեն, միջով էտա կռիլոյով բագաժնիկով շթով տակը ճուլոկա ծռե, ամորտիզատորա ծռե, բանդաժնա ջարդվել, ճղվել։ Մեքենան 100% ով Կասկո ապահովագրություն է արված, ինչը ենթադրում է, որ վնասի փոխհատուցման խնդիր չպետք է լիներ, բայց հենց այդ պատճառով էլ 2013 թվականի BIDF3 մագնիշի այս մեքենան հիմա նույնիսկ 2000 թվականի արտադրվածի տեսք չունի։ Իր գումարը ընդհանուր 5.960.000 է, հենց այդքան էլ ապահովագրած է, 5.960.000-ի տակ չփոխհատուցվող գումարը ընդամենը 80.000 դրամ է։
Ես մեքենային տալիս եմ 268,000 մի ավտոյի համար կասկո եմ վճարում։ Ունեմ 4 հատ մեքենա, 4 հատ մեքենա սիլով կասկոյի արած, ընդհանուր 4 մեքենային տալիս եմ 1,200,000-ի կարգի տարեկան կտրվածքով։ Իսկ եթե մեքենան 800,000-900,000-ից ավսա չեն ուզում փոխհատուցեն։ Վթարի օրը եկել են եւ Սիլի ինշուրանսի եւ ճանապարհային ոստիկանության աշխատակիցները։ Վթարի մասին եզրակացությունը տվել են, իսկ ընկերությունից խոստացել են հարցը կարգավորել 15 օրում, բայց փաստորեն միայն խոստացել են։ Իրանք ասացին, ամեն ինչ նորմալ է, գա եզրակացությունով պլաշարկի կանգնել մեքենան, պլաշարկի ցանելը տարել եմ իրանց, նենց չի որ երկար ժամանակ անց է նոր եմ տարել իրանց մոտ, ինչ որ մի ուրիշ տեղի խփեմ, ասես չի քշվում, որ ասես քշվում է, կարացել են քշենք։ Նախապես գնահատել են 350-ից 400,000 դրամ այն դեպքում, երբ մեքենայի միայն մեկ դետալն այդքան արժե։ Ընկերությունը նույնիսկ նոր փորձակնություն է նշանակել պարզելու, թե վթարից որ մասը կարող է վնասված լինել։ Նենց հիմա արհեստավորի մոտ է 800,000 ծախսը, տարել եմ VD սերվիս, ամորտիզատորում 30,000-ի կարգեր, 105,000 չուլոկներ, շարժված 350,000 կռիլոնա, 50,000 կարգի բագաժնիկն է, ես էլ շիթն է մեքենա, ես կարերը սախ պոկված է, որը որ պետք է ամրացվի, ընդհանուր է լավաշով պոկվել է, իսկ իրանք թազա շտի գումար չեն փող գրել էլի այն ժամանակ, որ ասել են, կռիլոնը էս ընդհանուր ամբողջովին վնասված է, իսկ իրանք նայք, իսկ իրանք ասում են ինտերնետով խփեք 90,000 դրամ, ձեզի կես կռիլո կլինի, կեսը կփոխեք, բայց ընդհանուր կռիլոն վնասված է, սարքել չի լինի, ո՞նց կարա։ Պետք է ասեմ, կդրեք, պարվիսը հանեք, նորից դրեք, նորից սվարք արեք, չէ՞ որ մեքենան 80 թիվ մեքենա չի, 13 թիվ թազա մեքենա է։ Շատ լուրջ թերացում է լինում, որ առանձին ապահովագրական ընկերությունները առհասարակ ապահովադրին կամ նրա ներկայացին չեն ներառում գնահատման պրոցեսի մեջ։ Այսինքն մարդը ընդհանրապես տեղեկ չի լինում, վերջում նրան մոտենում են եւ ինչ-որ գումար են ասում, ինչ-որ մի թիվ են ասում, որի հետ նա կարող է բացարձակ համաձայն չէ։ Մեքենան վարկով է գնել, պետք է աշխատեր, որպեսզի եկամուտ ունենար եւ մարեր վարկը։ Փոխարենը նյութական մեծ վնաս կրեց։ Իմ ամսական վճարումները ֆռումա, իսկ ես էլ որ չեմ աշխատում, որտեղից պետք է վճարեմ։ Դա ճիշտ կլինի նույնպես հստակեցվի պայմանագրային կարգով, այսինքն պայմանագրով հստակ սահմանվի, որ այսքան ժամանակով ենք պարտավոր, որովհետև քաղաքացին, այսինքն նյութական կորուստներ է ունենում, հատկապես եթե տրանսպորտային միջոցը նրա ուրեմն ապրոստի միջոցն է հանդիսանում, այս դեպքում նա տաքսի է քշում կամ միգուցե աշխատում է մեքենայով։ Այս ոլորտը նույնպես բաց է եւ քաղաքացիները պետք է ավելի պահանջատեր լինեն։ Արտյոմի հետ գնացինք Սիլ ինշուրանսի այն մասնաճյուղ, որտեղ հենց զբաղվում էին նրա գործով, հասկանալու թե որն է փոխհատուցման հարցը անիմաստ ցկցկելու պատճառը։ Հարցազրույցից հրաժարվեցին։ Դեմը կասկոյա, կավթարը, ուղղակի քանի որ մեքենայի վրա այդ մասնաճյուղները որոշակի օրը մեր կողմից ասենք որոշ բաներ կտացում են, որ հնարավոր է այդ վթարի շինելին դրվածա փոխհատուցման։ Ռոմինգ սպասում են փորձակնությունների արդյունքներին, որի հիմնադրը արդեն փոխհատուցումը կստանա։ Ընկերությունում ասում են, որ 15 աշխատանքային օրվա ընթացքում ըստ պայմանագրի նշում են վնասի չափը եւ որոշում հատուցելու են թե ոչ։ Կասկոյի իրենց պայմաններին չգիտես ինչու չծանոթացրին։ Փոխարենը առաջարկեցին գնալ Սիլի գլխամասային գրասենյակ իբր հարցերի պատասխանները ստանալու, բայց այստեղ էլ ասացին, թե տնօրինությունը խորհրդակցության է ու չգիտեն, թե երբ կազատվի, այնպես ինչպես չգիտեին, թե փոխհատուցումը երբ կտան։ Փորձակնության եզրակացության միջով չլինի, դա հատուցում չի կտրվի իրականացում։ Իսկ ինչքան է տևում սովորաբար փորձակնությունը։ Իսկ կոնկրետ ժամկետներ ինձ դժվար ասում։ Այդ փորձակնությունը չի կարող անժամկետ ձգձգվել եւ նույնպես ողջամիտ ժամկետներով պետք է պայմանավորվածության շրջանակներում կատարվի։ Եթե քաղաքացին տեսնում է, որ դա ընկերության կողմից արդեն չարաշահվում է եւ նա արդեն ուրեմն նյութական կորուստներ է կրում, դատարան դիմելը միշտ լուծում է հարցին։ Կարելի եւս պարտադիր ապահովագրությունից բացի մեքենան կասկո է արել, բայց արդեն 4 ամիս ստիպված երթևեկում է քարաթափից վնասված մեքենայով։ Իմ մասնագետը կոնկրետ, որ ինքը աշխատում է ոչ բարձր գումարով, ոչ էլ ցածր, նորմալ գումարով, ստանդարտ գումարով, ասել էր, որ 1,500,000-ը պետքա կապոտը փոխվի, նրանք գնահատել են ընդամենը 600,000 դրամ։ Իսկ ես 600,000 դրամով չեմ կարող այս մեքենան վերանորոգել։ Ինչպես են որոշում պահեստամասերի կամ մեքենայի առանձին դետալների գները։ Չէ՞ որ շուկայում տարբեր գներ կան, նրանք ո՞ր չափանիշն են վերցնում կամ շուկայում գործող ո՞ր ընկերության առաջադրած գներն են հիմք ընդունում, պարզ չէ շատ ժամանակ։ Թե որ ապահովագրականում են կասկո արել, Կարենը չասեց, որովհետև ծանոթ են խառնել, որ վնասը գոնե մի քիչ բարձր գնահատեն, որովհետև առաջարկել են նորոգել մեքենայի վնասված հատվածը, բայց նա համաձայն չէ։ Ինչքան է վերանորոգեն, այն դիզայնը չեն ստանա, որը որ մեքենա սկզբից այդ տեսքը ունեցել է։ Դառնալիա ուխտի մեջ կոպիտ ասած։ Երբ որ գնահատում են պահեստամասերը եւ դետալները,
Ուրեմն չեն կարողանում օբյեկտիվ ձևով սահմանազատեմ, որ դետալն է վնասի պատահարի հետևանքով վնասվել եւ ենթակա է փոխհատուցման, իսկ որն է ի սկզբանե անսարքին եղել եւ նախքան ուրեմն վթարը նույնպես նման վիճակում գտնվել։ Այսինքն այս ամեն ինչը խնդիրներ են կապված մեթոդաբանության հետ, որ ոչ ճիշտ են պահպանվում ապահովագրական ընկերությունների կողմից։ Զարմանալի է, որ ավտոապահովագրողների բյուրոն կասկոյի հարցերով չի զբաղվում, յուրաքանչյուր ընկերություն իրեն ձեռնտու տարբերակով է աշխատում ու կարելի ասել, քաղաքացին մնում է իր խնդրի հետ միայնակ։ Եթե կանոնները սահմանում են, այդ կանոնների իրականացման վերահսկողությունը նույնպես դրված է բյուրոյի վրա։ Եվ ինչպես են վերահսկում։ Օրինակ եթե քաղաքացին դժգոհություն ունի կոնկրետ մի ընկերությունից, բյուրոն պետք է գնա ստուգում անի, թե ինչքանով է իրավաչակ գործել ապահովագրական ընկերությունը։ Ապահովագրական ընկերություններից մեկի նախկին աշխատակիցը պատմում է, որ ընկերությունները հաճախ անհիմն պատճառներ են բերում, իսկ գումարը չփոխհատուցելու կամ քիչ գնահատելու ձևերը շատ են։ Փաստացի գրում են, որ պետք է փոխի ողջ քրիլոն, բայց երբ հերթը հասնում է արեստավորի մոտ տանելու, արեստավորին ասում են գումար դուրս են գերում, բայց արեստավորին ասում են կես գրելոն փոխի, այդ գումարը յուրացնում են։ Եթե ապահովագրականները խաղի իրենց կանոններն են թելադրում ու բյուրոն էլ կասկոյի հարցով չի զբաղվում, նշանակում է, ով ինչպես ուզենա կարող է վարվել։ Լավագույն դեպքում ազդեցիկ ծանոթ է պետք հասանելի գումարը ստանալու համար, իսկ պայմանագրում կարող են նշել այնպիսի կետեր, որը նրանց ձեռնտու է։ Տեղեկացանք, որ սիլի աշխատակիցներն ի վերջո ժամանակ են գտել ու փորձակնությունը ընթացք տալու համար եկել են Արտյոմի մեքենան լուսանկարելու։ Եթե մեքենան կասկոյ արած, սա դեռ չի նշանակում, որ պետք է հանգիստ լինել, որ ցանկացած ժամանակ պետք է ստանալ փոխհատուցում։ Պետք է մանրամասն ծանոթանալ պայմանագրի կետերին, որպեսզի վերջում ստիպած չլինես երթևեկել, ասենք, կիսատ մեքենայով։ Հերմնե Բաղդասարյան, Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։ Ոստիկանությունն անընդհատ իրազեկում է, որ Հանրապետության ու Երևանի տարբեր հատվածներում տեղադրված են երթևեկության նկատմամբ վերահսկողության և իրավախախտումների արձանագրման տեսախցիկներ և արագաչափ սարքեր։ Ու պարզվում է, որ շատերը այս իրազեկմանը լուրջ չեն վերաբերվում ու մոռանում են, որ երթևեկության խախտումներից բացի տեսախցիկները կարող են ֆիքսել նաև հանցագործություններ, որոնք հետագայում բացահայտման ապացույց են դառնում։ Առհասարակ, տեսախցիկների տեղադրման օրինականության վերաբերյալ խոսակցությունները չեն դադարել տեղադրումից ի վեր։ Այս հարցը միանշանակ չի ընկալվում նաև այլ երկրներում։ Որոշ պետությունները դրանցից հրաժարվել են մարդկանց ներքին կյանքը հարության սեփականություն չդարձնելու նկատառումով։ Որոշ պետություններում տեղադրել հանել են, սակայն հիմնականում և առավելապես զարգացած երկրներում դրանք պարտադիր են։ Հիմնավորումը մեկն է, եթե քաղաքացին օրինապաշտ է, ապա այդպիսին է ամենուր և ամեն դեպքում։ Ինչևէ, քայլը վաղուց արդեն արված է և փորձեցինք այս համատեքստում հասկանալ, թե օրենքի և բարոյական նորմերի խախտման ինչ դրվագներ են դրանք ֆիքսում։ Այցելեցինք տեսախցիկների սեփականատեր Security Dream կազմակերպության գրասենյակ, ինչպես նաև զրուցեցինք ոստիկանության իրավասու պաշտոնյայի հետ։ Արդյունքները մեղմասած գերազանցեցին մեր սպասումները։ Տեսանյութում հասկանալի պատճառներով չենք ցուցադրի ոչ դեմքեր, ոչ մեքենաների մակնիշներ և համարանիշներ, կսևեռվենք միայն բուն հանցագործությունների և պատահարների վրա։ Եվ այսպես, առաջին անգամ հեռուստաեթերում հնարավորություն կունենաք տեղեկանալու տեսախցիկների նշանակության և մայրաքաղաքի իրական պատկերի մասին։ Տեսանկարահանման լույսն ու ստվերը, պատմում է Արմեն Աթալյանը։ Երևանի խաչմերուկներում այսօր գործում են տասնյակ տեսախցիկներ, որոնք կոչված են ֆիքսելու վարորդների կատարած խախտումները։ Դա շատ ցավոտ թեմա է նրանց համար, դրա համար մի կողմ կթողնենք։ Կամ մեկ այլ շատ հետաքրքիր պահ։ Օրինակ նարնջագույն հագուստով այս մարդը, այսինքն ես, հնարավոր է հանցագործը, որը հեռանում է հանցանքի վայրից, իսկ տեսախցիկը ֆիքսում է նրան։ Այս տեսանյութը իրավապահների ձեռքում հայտնվելուց հետո հնարավոր հանցագործի բռնվելու հավանականությունը շատ մեծանում է։ Ճանապարհային ոստիկանության շենքում գործող այս սենյակում են գրանցվում խաչմերուկներին ու ճանապարհներին կատարվող ճանապարհատրանսպորտային կանոնների խախտումները բոլոր հետևանքներով։ Սակայն, ինչպես պարզեցին, գրանցվում են ոչ միայն սովորական խախտումները։ Այստեղ որոշ ժամանակ պահպանվում է տեսանկարահանված ամբողջ նյութը, որը տարբեր իրավիճակներում անհրաժեշտ է լինում, պատմում է Security Dream ընկերության դիտումների արձանագրման կենտրոնի ղեկավար Ասեն Ղազարյանը։ Տրանսպորտային միջոցում որևէ թանկարժեքի են թողել, փաստաթղթեր են թողել, դիմում են, գտնում են, հիշում են, թե ոտ խաչմերուկներով են անցել, խաչմերուկում հայտնաբերվում է տաքսին համարները և տաքսուվարդը, որ նույնպես չի կարող գտնել, չէ՞, տվյալ պահին քաղաքացուն, իրար հանդիպում են, կորցրածը վերադարձվում է։
Տեսանյութերն ուսումնասիրելու համար առավել հաճախ դիմում են իրավապահները։ Ունեցել ենք լիքը դեպքեր, երբ գողացված մեքենա կամ հանցանք կատարած մեքենա երևացել է տեսանկարանող սարքերով եւ դամադրվել է իրավապահմանը։ Եղել է դեպք, երբ որ մեքենա են առևանգել, անգամ հիշեմ, որ ԳԱԶ 24 են գողացել, գողը ասեց ասած արագաչափ սարքի կողմից ֆիքսվել է, անգամ ինքան լավ է ֆիքսել, որ դեմք պատկերը լավ դուս էր եկել, նկարվելուց հետո իրան հարմար չի եղել արդեն, որ մեքենան միջև վերջ հասցնել նպատակի, թողել նա ու հեռացել։ Եթե մեքենան գտնվում է հետախուզման մեջ եւ խախտում է թույլ տալիս, այն նույնպես ճամփորդական ծառայության հաղորդում տվյալ։ Համակարգը ծրագրով դրված է հետախուզման մեջ գտնվող մեքենաները, որոնք ոտնվում են, երևում են այստեղ։ Տեսախցիկներով ֆիքսված միջադեպերը շատ են, պատմում է Արտակ Կիրակոսյանը, սովորական գողությունից միջև ավազակային հարձակման նախապատրաստում։ Օրինակ ցույց է տալիս նյութ, որտեղ Երևանի խաչմերուկներից մեկի հարևանությամբ խանութի դիմացից գողանում են թանկարժեք շուն, որը կապված է ուտիրոջն է սպասում։ Նշված տրանսպորտային միջոցը, նկատելով շունը կապած այսպես ասած նշանին կամ որտեղ խանութի դիմաց, շանը խանութ չեն մտել, ներս մտել։ Թանկարժեք շուն կլինի, ես չեմ կարող ասեմ, բայց պրիորայի մեքենայի տրանսպորտային միջոցի վարորդը կանգ առ կատարում, կողքից դուրս բացվա եւ շանը վերցնում են։ Նայեք, պատկերացեք, նոր նշված տրանսպորտային միջոցը ժամեր անց հայտնաբերվել է, շանն էլ հետը։ Երբ վթարների մեղավորները փախչում են դեպքի վայրից, վնասված անձին թողնելով անօգնական վիճակում, նման դեպքերում այս տեսանյութերով են օպերատիվ պազում մեղավորի փախուստի ուղին։ Սա Սայատովա Խանջան խաչմերուկն է։ Ոդ նայեք մոտոցիկլիստը, օ, խփեց, հա։ Խփեց, հա։ Ու օպելի վարորդը հեռանում է դեպքի վայրից, բայց նկատելով։ Ու ռոպեներ անց հայտաբերում է օպելի վարորդը։ Արդեն ծառայությունները բոլոր տեղյակ են լինում, միանգամից հայտաբերվում է։ Միջադեպերին հետևող տեսուչները երբեմն ակամա ականատես են լինում նաև ծեծկտուկների, ինչպես այս դեպքում։ Այստեղից էլ կարելի է պարզել, ով ինչի համար հարվածեց, ճիշտ էր թե ոչ։ ՎԱԶ 2107-ը, այն նաև մոտենում է, երկու աղջիկներ վազելով դուս են գալի 07 մակնիշի դեպք եւ վրա երթ։ Ոստոս բոլոր տաքսու վարորդների ամբողը հավաքվում է միանգամից դե վիճաբանություն է տեղի ունեցել։ Անտեղի է ծեծուտում, որովհետև հաստատ 07-ի վարորդին կարծիքով մեղավոր չէ, ça արդեն քննության մարմինն է կբարձր։ Այս տեսախցիկներով ֆիքսվում է ոչ միայն մեքենաների, այլև մարդկանց տեղաշարժը։ Տարբեր հանցագործությունների բացահայտման գործում դա ամփոխարինելի միջոց է հնարավոր մեղավորներին, օրինակ ավազակային հարձակման մասնակիցներին գտնելու համար։ Տեսախցիկները ֆիքսում է երիտասարդը հետյոթային անցումները իր համար անցնում ո՞վ սովորական զոհնա, դա զոհնա ասենցած, չփատկերացնելով որ հետևից հետապնդող կա իրան, նո էս միս երիտասարդը հերապոս արտանջի զրուցումա դիմացի մայթի գտնվող մյուս երիտասարդի է, նո թակադ են պատրաստում, այո այո ասենցած, ես էլ դեդի ցույց կտամ մյուս մայթի տեսակը, սա արդեն մյուս մայթից նկարանված է, հետապնդումը շարունակվում է։ Չէ, այդ նույն հատվածը արդեն մյուս երիտասարդներ է երևում մյուս խաչմերուկից, սա այն երիտասարդը զոհը, որը անցնում է փողոցը, սա մյուսն է, գործընկերը այն մյուսի, որը հետևից այդ երիտասարդի վազքով եթում է։ Հնարավոր հանցագործը։ Հետապնդում են, երիտասարդին հետապնդում են։ Քրեական գործի քննության ընթացքում վերջերս ճանապարհային տեսախցիկների տեսանյութերը իրավապահներին օգնեցին պարզելու աղմկարույց մի հանցանքի կասկածյալներին։ Հունվարի 27-ի գիշերը Արամի 5A հասցեի շենքի մոտ սպանվել էր Արթուր Սաֆարյանը, Թևոսիկի եղբայրը։ Ոստիկաններն այս և այլ տեսախցիկներով նկարահանված տասնյակ ժամերի հասնող տեսանյութեր են վերցանել, մինչև որ հայտնաբերել են հնարավոր հանցագործների մեքենան, դրա տեղաշարժման ժամանակացույցը, ուղիները ու բացել գործը։ Այս կենտրոն, սակայն, հիմնականում դիմում են լուրջ վթարներից հետո, հստակ պազելու մեղավորներին։ Երբեմն միայն մի քանի տեսախցիկի նյութերի դիտումով է հնարավոր լինում պազել պատահարի իրական մեղավորին։ Արցախ Ռոստովյան խաչմերուկն է, մեքենան վերևից գալիս է, այստեղ ձախ երթևեկելու իրավունք չունի և դրա պատճառով ձախանում ու և վթարը առաջանում։ Այսքան այս լակներով, հա։ Հա, այս լակներով մենք հասկանում ենք, որ միայն ուղիղը դեղինա։ Դեղինի տակ իրավունք ունի։ Օպա, մտափաշ մեր արդեն կարմրեց։ Բայց եթե կարմիրի տակ մտներ, գազելը ստեղծում մեղավորը։ Սա կապույտ երազնա, արանքից էսա հետյոթա դուրս գալը։
Պաստորին հետ այդ դուրս չի գալու, ուղղակի թռնում է, հա՞։ Հա, թռնում է գազելի դիմաց։ Հենց մեր նկարահանման պահին ֆիքսվեց նման ևս մեկ միջադեպ Սայատնովա Աբովյան խաչմերուկում։ Նկարի։ Բայց իդեպ շատերի մոտ տեղին հարց է առաջանում, արդյոք սա հնարավորություն չի ստեղծում նաև հետևելու պատահական մարդկանց ու այսպիսով ոտնձգություն կատարել նրանց անձնական կյանքի նկատմամբ։ Security Dream-ում հավաստում է, որ տեսանյութերը հասանելի են միայն այն անձանց, ում վերաբերում են դրանք։ Տեսանյութ ինտերնետում բոլորին հասանելի չէ, կոդով, ծածկագրով հատուկ ակտի հետ ծանոթվում է հասցեատիրոջը, որպեսզի միայն ինքը կարողանա տվյալ տեսանյութը նայել, որպեսզի անձնական տվյալների արտահոս չլինի։ Տեսախցիկների նկատմամբ վարորդների վերաբերմունքը միանշանակ չէ, հիմնականում բացասական ու երբեմն դա արդարացի է, սակայն այս և այլ պատմությունների ծանոթանալով համոզվում ենք, որ դրանք ունեն նաև դրական ու զսպող ազդեցություն։ Արմեն Աթելյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։ Կհանդիպենք քիչ անց։ Պետք է մի կողմ դնեմ ջենթլմենությունը։ Գեներալ լեյտենանտ Հայկազ Բաղմանյանն էր։ Մեկ էլ, ահա, ուժեղ քամիակ։ Սրա վարորդը կարար կռուտիկ լիներ։ Փակցենք Նովո, Շմայս, Պզո։ Ջեյմս Բոնդ Արթուր Ելոյանը տուգանվեց։ Չէ կարում խմեք, ինչի եք տանիքներ հետ մարշեցնում։ Ես համարները տվելա, որ ես ֆրֆրամ։ Այս հատվածում ուժեղ մագնիսական դաշտ կա։ Իմ քո ասելով չի, ախպեր, խելք բաժանելու ժամանակ աստված սրանց կողքով անտարբեր անցել։ Այդ կամերատ միան պայք։ Մի տենամ, ես ինչ ղալատ եմ արել։ Հլը հետ ընգել։ Վիրավորներից մեկի լեզուն է կուլ գնացել։ Զո դարձան օպերատիվ ծառայությունների աշխատակիցներ։ Որոշ պաշտոնյաներ և օլիգարխներ հայրենիքում ամառային հանգիստն անցկացնելը հպարտության մատուցում է որպես հայրենասիրության ցույց։ Սակայն հասարակության մեծ մասն այդ ցույցերը չին կալում որպես զորողություն, որովհետև չի կարողանում հասկանալ, թե մեծ գումարներ տնօրինող պաշտոնյան և օլիգարխը ինչու չեն հանգստանում արտերկրում, այլ հանուն ժողովրդի և հայրենիքի գնում են ինքնախարազանման, որը ինչպես ցույց է տալիս ժամանակը, չի նպաստում տուրիզմի զարգացմանը։ Տուրիզմի ոլորտի հայաստանյան պաշտոնյաներն ու օլիգարխները ընդօրինակում են ոչ թե վրացական կամ արաբական, այլ տնտեսական հրաշքներ գործած եվրոպական ու ասիական որոշ երկրների փորձը, և առանց մտածելու հանգստյան տների գները մոտեցնում են միջերկրածովյան բարձրակարգ հյուրանոցների գներին, ստեղծելով անհեթեթ ու ծիծաղելի իրավիճակ։ Նույն տրամաբանությամբ է կառուցվում տուրիզմի պետական մարտավարությունը։ Բացակայում է աշխարհի և մասնավորապես տուրիստի համար նախատեսված կարևոր ասելիքը, ուղերձը, որը նա տանելու է և փոխանցելու է հարևանին, ընկերոջը, որպես Հայաստանից ստացած անջնջելի տպավորություն։ Թերևս աշխարհին ուղված կարևոր ասելիքի դեֆիցիտն է պատճառը, որ ներգնատուրիզմի գրավչության մակարդակի բարձրացման ջանքերը շոշափելի արդյունք չեն տալիս։ Եվ հայաստանյան հանգստյան տների ծառայություններից այսօր օգտվում են հիմնականում տեղացիները, մասամբ սփյուռքահայերը, դա ներկայացնելով որպես հայրենիքի հանդեպ նվիրական տուրք։ Ներքին տուրիզմի հայկական առանձնահատկություններին և հարկադրական զոհողություններին է անդրադարձել Գևորգ Եմինտերյանը, հարևանի հարցը սիրուն է պամֆլետում։ Ամառը և բոլորս մտածում ենք շոկից փրկվելու մասին։ Նրանք, ովքեր օտարամոլ են ու այլասեր, պատրաստում են ճամպրուկները օտար, բայց ոչ ամայի եզերքներ մեկնելու համար։ Իսկ ովքեր իրոք հայրենասեր են ու ազգային ոգով տոգորված, ովքեր ափսոսում են հայկական փողը օտարներին տալ, մտածում են հայրենիքում հանգստանալու մասին։ Հայաստանյան հանգիստը, սակայն, իր առանձնահատկություններն ունի։ Պետք է իմանալ, թե որտեղ ինչ կարելի է ակնկալել։ Օրինակ, ավանդական հանգստի գոտիներից է Սևանը, որտեղ կիսաջարդված և սարդերով լի տնակներում կարելի է հրաշալիորեն հանգստանալ։ Տնակի պատուհանի տակ կայանված մի 07-ի միջից լսել այնպիսի ցածրաճաշակ երաժշտություն, որը կարող է միայն կույր ու անհաղթահարելի ատելություն ծնել մարդկային ցեղի նկատմամբ։ Սևանը նման է ինչ-որ հեքիաթային կղզում գտնվող կազինոյին, եթե հաշվի առնենք այնտեղ հանգստանալու գները, և ամենակարևորը, Սևանը ծիածանի պես մի բան է, այստեղ հանգստացողները ռասայա փոխ են լինում, ընդ որում կապ չունի, թե մարդը սպիտակամաշկ է, ցորնամորթ, թե կարմրամորթ, բոլորը Սևանից հեռանում են Սև։ Բայց Սևանի իրական զարդը միևնույն է նրա բնակիչներն են։ Նրանք, ասես խանդով լցված, ագրեսիվ են, հակված կռվի ու պատերազմական գործողությունների։ Այնպես որ Սևանից կարելի է վերադառնալ ոչ միայն Սև ու Սնանք, այլև ծեծված կամ գոնե նյարդայնացած։ Վալիկ ջան, у нас дилижане в кухне открываешь простой кран, вода течёт. Второе место занимает Мири. А первое Вереване, да? Не,
San Francisco. Հայաստանում ամռանը հանգստանալու մյուս կարևոր ուղությունը դիլիջանն է։ Ծորակը բացում ես ու հոսում է աշխարհի երկրորդ ջուրը, բայց նախ ծորակին հասնելու համար պետք է հյուրանոց գնալ, իսկ դա իր արժեքով մոտ է լուսին թռչելու կամ ծաղկաձոր գնալու։ Իսկ քանի որ հյուրանոցում քնելուց բացի այլ ցանկություններ էլ են առաջանում, գնում եք անտառ ու այնտեղ անդադար աշխատող սղոցի մեղ-մեղը դուտակ պարկում եք բացատում, որտեղ աշխատում եք խուսափել ջարդված շշերից, խորովածին մնացուկներից և ամենակարևորը թրջող ցելոֆանետոպրակներից։ Եթե բացատի ու խարույկի սիրահար եք, ապա կարող եք մտնել Թեղուտ։ Այնտեղ այս պահին գտնվում են Հայաստանի ամենամեծ բացատը և արդեն կտրտած փայտի ամենախոշոր պաշարը։ Лукоморья больше нет, от дубов простыл и след. Дуб годится на паркет, так ведь нет. Выходили из избы старовенные жлобы, порубили все дубы на гробы. Հանգստանալու հիանալի վայր է Հայաստանի միջնաբերդը, Սյունիքը, հրաշալի բնություն, աննկարագրելի հուշարձաններ, բացառիկ պոչամբարներ և հանքարդյունաբերություն։ Սյունիքում հանգստանալու միակ բացասական կողմն այն է, որ ձեզ կարող են գնդակահարել ինչ-որ մեկի տան վրա հարձակում իրականացնելու կասկածանքով։ Հանգստանալու առումով մի իսկական դրախտ է Աշոցքը, բայց հաշվի առնելով ճանապարհների վայրի բնական վիճակը, այնտեղ պետք է գնալ կամ ոտքով կամ ձիով, հակառակ դեպքում հանգստից կարող եք վերադառնալ մենակ առանց ավտոմեքենայի։ Այնպես որ իսկական հայրենասերը պետք է իր հանգիստը Հայաստանում անցկացնի, հանուն դրա չխնայելով ոչ նյարդերը և ոչ էլ առողջությունը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյան։ Կին վարորդների մասնակցության վթարներ բազմից են ներկայացրել, չմոռանալով նշել, որ նրանց զիջելու հարցում տղամարդիկ պետք է հատկապես բծախնդիր լինեն, ու ոչ միայն այն պատճառով, որ գեղեցիկ սեռի ներկայացուցիչ են, այլ խեկին նրանք անկանխատեսելի են, ինչպես համոզվել ենք տասնյակ դեպքերում։ Ազատության պողոտայի և Բաբայան փողոցի Խաչմերուկում տեղի ունեցածը ձեզ օրինակ։ 25-ամյա Հասմիկ Արնաուդյանը Մերսեդեսով բախվում է Toyota-ին, հայտնվում բենզալացակայանի տարածքում և կոտրում բենզին լցնելու ավտոմատ սարքը։ Այսքանով ավարտեն վթարին կնոջ մասնակցության հատվածը, առավել ևս, որ զոհեր չեն եղել, սակայն ասեմ, որ ամենաուշագրավը հետո էր լինելու։ Շամշյանը պարզել է, որ բենզալացակայանը պատկանում է զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ լեյտենանտ Հայկազ Բաղմանյանին, որը դեպքից րոպեներ անց ժամանել է ռուսական համարանիշներով թանկարժեք Պորշ Պանամերա մակնիշի մեքենայով 77-777 համարանիշի Toyota Land Cruiser-ի ուղեկցությամբ, քիչ անց սակայն հեռացել։ Կադրերը հաջորդիվ, բայց կա մի բայց. Ինչու է գեներալը երթևեկում ռուսական համարանիշներով և ինչ միջոցներով է ձեռք բերել այդ շատ թանկ մեքենաները։ Եթե հիշում եք, ներկայացրել ենք Վայոց Զորի նախկին մարզպետ Սերգեյ Բագրատյանի հետ կապված մի պատմություն, երբ իր մի քանի մեքենայի վրա տեղադրել էր միևնույն համարանիշները։ Նեղացել էր մեզանից, որ իր կատարած լավ գործերը չեն նշում, փոխարենը ներկայացնում ենք միայն վատը։ Չգիտեմ, թե երբևէ ինչ օգտակար բան է արել վարչապետի խորհրդական Սերգեյ Լոքյանը, սակայն տարբեր մեքենաների վրա նույն համարանիշը տեղադրելու հարցում Բագրատյանից հետ չի մնում։ Նա ազգային ժողովի հաշվեք շրում գրանցված համարանիշները տեղադրել է մի քանի մեքենաների վրա և Շամչյանի ճանապարհային երթևեկության տարատեսակ խախտումներ թույլ տվել։ Ոստիկաններն էլ տեսնելով, որ մեքենաներին փակցված են ազգային ժողովի համարանիշներ, չեն կանգնեցրել։ Մեր տեղեկություններով անցած շաբաթ Հանրապետության ճանապարհային ոստիկանության պետ Արսեն Գալստյանի հանձնարարականով ճանապարհային ոստիկանները Լոքյանին ի վերջո ենթարկել են վարչական պատասխանատվության՝ տուգանելով 100 000 դրամի չափով և նրա մեքենաներից մեկը հանգրվանել է հատուկ պահպանվող տարածքում։ Շաբաթվա քրեական քրոնիկոնը դժբախտ պատառներն ու ավտովթարները Գագիկ Շամշյանի խախտողին համարանիշը չի փրկի տեսանյութում։ Այ ժողովուրդ ջան, ոնց է ձեզ համար։ Մարդ գնա, թվում է, թե շարքային վթար նկարահանելու, բայց իրականում ոչ շարքային մարդկանց կյանքի էջերից լուսաբանի։ Հեսա կասեք, թե ես ինչ ասում է Շամշյանը։ Ասեմ, ահազանգ ստացա, որ մոնումենտում ավելի ստույգ Ազատության պողոտայի և Բաբայան փողոցի Խաչմերուկում վթար է տեղ ունեցել։ Ու ասում են, վթարված մեքենաներից մեկի ղեկին կին է եղել։ Մտածեցի, որ հերթական անգամ պետք է մի կողմ դնեմ ջենթլմենությունս ու կրկին հիշեցնեմ գեղեցիկ սեռի ներկայացուցիչին, որ ախր այ աչուն ջան, տես թե թիտիզությունը ինչի կարաբերի։ Ու տենց մտածում էի ներկայացնել Մերսեդեսի և Toyota-ի բախումը, մինչև չհասա դեպքի վայր։ Էն էլ օբեկտի պատճառներով չկարողացա խոսել 25-ամյա Հասմիկ Արնաուդյանի հետ, որին տեղափոխել էին հիվանդանոց, ու որը եղել է սպիտակ այս գեղեցկու ուղեկին, որը, ինչպես տեսնում եք, Toyota-ի հետ բախումից հետո հայտնվել է այս բենզալացակայանում։ Այդ
փոխարենը անմահացրի ռուսական եւ հայկական ճոխ համարանիշներով ոչ պակաս ճոխ այս երկու մեքենաները, որոնցից յուրաքանչյուրի միջին գինը 100 000 դոլարի կողքն է ֆրֆրում։ Ինչպես նկատեցիք, Porsche Panamera-ի լավ հնչումել է տանտերը։ Մեջ ոչ ավել, ոչ պակաս զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ լեյտենանտ Հայկազ Բաղմանյանն էր։ Շատ չմնաց դեպքի վայրում։ Հավանաբար մտածեց, թե հեսա բենզալցականի սեփականատեր կհամարեն, կամ էլ կհարցնեն. «Էս դու ինչի սահմաներում ես, կամ էլ էս ինչի ես ռուսական համարանիշներով ման գալիս»։ Դե սեփականատիրոջ հարցի մասով կարա չանանք ստանա, քանի որ հաստատ ինքնա։ Սահմաներում չլինելու մասով կարա 100 պատճառ ասեր, իսկ այ ռուսական համարանիշների մասով չեմ կարծում պատասխան գտնել։ Ասում եմ, մի արցում կարելի է ուղարկել պաշտպանության նախարարություն, խնդրելով տրամադրել Բաղմանյանի աշխատավարձի չափը։ Չնայած որ համոզված եմ, դժվար թե իմ ու իր աշխատավարձերի միջև մեծ տարբերություն լինի, ավելի շուտ իմ մոտ հարց կառաջանա. «Բա ոնց եղավ ինքը Porsche Panamera-ա մաշեցնում, իսկ ես ոտքերս»։ Լավագույն դեպքում մարշուտկա կամ տաքսի։ Է, աշխարհ, աշխարհ, անաստոց աշխարհ։ Ու երևի Բաղմանյանը այդ պահին լսում էր «Բաղի միջին վարդի ծառ, վարդի ծառ, վարդի ծառ»։ Ու երևի նրան թվում էր «Վարդը ես եմ»։ Այո, երևի «Վարդը ես եմ»։ Փուշն էլ վրեն, որ փուշով պետք է ծակեմ նրա նման օրինախախտերին։ Ավելացնեմ, որ Toyota-ի ուղևորին ոչինչ չէր պատահել, իսկ ին «Վարդը», ով ոստիկանության աշխատակից է, աստիճանաբար ապաքինվում է։ Առողջություն նրան։ Քիչ առաջ Հերմինե Բաղդասարյանը խոսեց կասկոների մասին։ Համամիտ եմ բոլոր կետերով։ Այս դեպքն էլ տեղավորվում է այդ համատեքստում, թեպետ որոշ բացառություններով։ Ոնց է ձեզ համար։ Տնաշենի մարտը RAV4-ը կայանում է Պարոնյան փողոցում Սերգեյ Փարաջանովի թանգարանի հարևանությամբ ու գնում իր գործերով։ Մեկ էլ, ըհը, ուժեղ քամիա կրկին է սկսվում ու մնացածը արդեն տեսնում եք։ Հա։ Ականատես լինելով այս տեսարանին, ինչ պետք է անի այս մեքենայի վարորդը։ Ճիշտ է, հակասական զգացմունքներով շվարած կանգնի։ Մի կողմից շնորհակալ լինի Բարսյալին, որ մեքենայի մեջ չի եղել, մյուս կողմից ով պետք է փոխհատուցի վնասը։ Այդ տնաշեն սփոփվի նրանով, որ մեքենան հաշվառված է էկոնոմիկայի նախարարության հաշվեկշրում։ Պալյուբոմ ու դու չես փոխհատուցի, քանի որ կոմերկով չի եղել։ Ու եթե հանկարծ բյուջեի սղության պատճառով այս մեքենան կասկո առաջ չլինեն ու քեզանից պահանջեն փոխհատուցում, անամփեր կսպասեմ զանգիդ։ Իդեպ դեպքի վայրում էր նաև մի երիտասարդ, որը եկել էր 97ZZ003 համարանիշներով տուարեկով, որը պարզվեց գովազդային այս բանակի տերն էր ու որը հաստատ հավակնում էր դասականների, փիլիսոփաների շարքին դասվելու դիտողին։ Խրող ձայնով նախասած, որ վահանակն իրենն է եւ որ իրեն չի հետաքրքրում, թե ով կփոխատուցի վնասը։ Կողքից էլ ամենևին ոչ ռետորական հարցով ամրագրեց. «Հիմա եթե ես քաղաքով քայլեմ, քարն ընկնի գլխիս, ով է փոխատուցելու»։ «Այ բալամ, հո դու Կիկոսը չես, քարն ընկնի գլխիդ, որնա, ջայլ տղա ես, ինչի՞ ես տենց վատ բաների մասին մտածում»։ Բայց որ բոցեցիր, փաստ է, մալադեց, ժելեզնայա լոգիկա։ Այ եթե այս ինֆինիտին էլ հաշվառված լիներ էկոնոմիկայի նախարարության հաշվեկշրում, սրա վարորդը կարող կռուտիկ լիներ։ Սրան հաստատ դա պետք էր, քանի որ հերիք չի, Աբովյան փողոցում բախվել էր խոսուն համարներով BMW X6-ին, հլը մի հատ ասեք X6, հետո Mercedes-ին։ Մի հատ էլ բախվելուց հետո դուրս էր եկել երթևեկելի գոտուց եւ հարվածել Աբովյան եւ Սայատնովա փողոցների խաշմերուկը կարգավորող լուսակրին։ Բայց ոնց գցում եմ, Infiniti-ի վարորդը միայն կարա մտածի իր մեքենայի մասին, քանի որ դեպքից որոշ ժամանակ անց ժամանեցին ապահովագրական ընկերությունների ներկայացուցիչները։ Դե պարզա X6-ը հաստատ մի փեշ փող է տվել կասկոյի համար։ Infiniti-ի վարորդը մեկ էլ պետք է փոխհատուցեն լուսակրի համար, որի տերը Երևանի քաղաքապետարանն է։ Բայց ինչպես հաճախ է պատահում, այս դեպքում նույնպես նրա ու կենտրոնի քաղաքապետարանի ներկայացուցիչները օրը արչակուն էին մտել, ու դեպքից անգամ 1.5 ժամ անց նրանց ոչ գվոցը լսվեց, ոչ էլ բվոցը։ Բան չկա, չէ՞։ Ահա, կարևոր է դա։ Տեսանյութի այս հատվածում ներկայացնում ենք մեր այն հերոսների գլուխգործոցների տոպ շքերթը, որոնց համար ծովը ծնկներից է, փողն էլ ջեբի կեղտ։ Պատվավոր հորիզոնականում այս թաթալաբազնա, որը մեքենայի համարանիշների փոխարեն օգտագործում է երևի թե սեփական անունը՝ Davo։ Պարզել եմ, որ եթե այս խելոքը խախտում անի արագաչափերի ու տեսախցիկների մոտ, հասկանալի պատճառներով չի ենթարկվի վարչական պատասխանատվության։ Դարն ու ցավները կտրվելա, գործը թողնեն ու սաղ քաղաքով ընկնեն Davo մանգան։ Բայց շատ մի ուրախացեք ու մտածեք, թե բա այդ դեպքում չբերենք համարանիշների փոխարեն փակենք Novo, Shmais, Pzo եւ այլն։ Եթե անկարճ ճանապարհային ոստիկանները հանդիպեն նման համարանիշների, ապա տերերը երկար են զղջալու, իսկ կոնգրեսը սրատերը փոշմանելու է։
մյուս օին բազը ավան առինջ առաջին միկրոշրջան 3/7 շենքի բնակիչ 25-ամյա Արթուր Ելոյանն է, որը մի պահ մոռացած է եղել, թե ում օրն է 40 օր։ Իր Kia Magnishi 06RR600 համարանիշի մեքենայի արջիվի հատվածի վրա ցանել է համարանիշը, ու տենց քաղաքը չափչփել, որ էլի տեսախցիկների ու արագաչափերի փաչը դառնա։ Նա կրայնի սլուչը հույս է դրել գոլդ համարանիշների վրա, թե բրչեն կանգնեցի ու ինքը անորսալի ջինն է եւ կարող է նման ձևով չափչփել ու թրև գալ Երևանյան փողոցներում։ Ու ինչպես վերևում նշեցի, 40 օրա ճանապարհային ոստիկանությունը հայտնաբերել է մեքենան ու Ջեյմս Բոնդ Արթուր Ելոյանը տուգանվեց 100 000 դրամի չափով։ Այսպիսին այսքան է հանդիպենք յուրաքանչյուր աշխատանքային օր առավոտյան 9-ին եւ երեկոյան 18-ին հաջողություն։ Ես էլ տուգանային հրապարակն է, որտեղ եւս մի քանի օին բազների մեքենաներն են հանգրվանել։ Ասա, եթե չեք կարում խմեք, ինչի եք տանիկներ հետ մաշեցնում։ Նրանք էլ չի համբերություն ունեն։ Բռնվեք, չընկնեք։ Ընդամենը մեկ ռեյդի ընթացքում Երևանի ճանապարհային ոստիկանները տուգանային հրապարակ են բերման ենթարկել տրանսպորտային 96 միջոց, որոնցից 37-ը հենց ոչ սթափ վիճակում գտնվելու համար։ Բոլոր օրինախարդ վարորդները ենթարկվել են վարչական պատասխանատվության, իսկ մի մասի երկաթյա նժույգներն էլ մինչև այս պահը գտնվում են ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածքում, քանի որ նրանց բարորդները խմելու եւ իրենց կոկոնները տաքացնելու փող ունեն, սակայն կատարած խախտման համար տուգանք վճարելու գումար չեն գտնում։ Իսկ ահա առաջին հորիզոնականը, իրավամ կարող է զբաղեցնել վարչապետի նորաթու խորհրդական Սերգեյ Լոքյանը, մարդ, որը երիտասարդ հասակում այնպիսի խորհուրդներ է տալիս, որ դրա դիմաց քաղաքում ոնց ուզենան ֆրֆրամ, նույն համարանիշներս էլ իմ մի քանի ավտոների վրա փակցնեմ։ Ցանկությունը փաստորեն բավարարվել է հանրապետության երկրորդ եւ երրորդ դեմքերի կողմից։ Բայց ինչ ասեմ, ժողովուրդ ջան, եթե ազգան ժողովից դուրս է եկել, գնացել գործադիրի ղեկավարին խորհուրդներ տա, բայց նրանցից ոչ մեկն էլ չի ասել, թե այ ընկեր ջան, այդ խորհրդարանի հաշվի քշրում գրանցված 037-001 համարները հերիքի չես հանձնել, մի հատ էլ ճանապարհային երթևեկության խախտումներ ես թույլ տալիս, ու պարզվում է, որ ոչ միայն չի նախատել, այլև նպաստել են երիտասարդ այս վաղ տարիքում զորանալու գործին։ Ու դա հաստատեց հենց ինքը Լոքյանը, պատասխանելով իմ այն հարցին, թե ինչու է վարչապետի խորհրդականը երթևեկում ազգային ժողովի համարանիշներով, ասեց, թե ազգային ժողովի նախագահ Գալուս Սահակյանը այս համարները տվել է, որ ես ֆրֆրամ։ Բայց շատ թմու դիվանագետա, համ Հովիկ Արգամիչի հետ աշխար հարաբերությունների մեջ, համ էլ Գալուս Գրիգորիչի, բայց դե շուխուրից ավելի ստույգ անլուծելի դիլեմայի առաջ կանգնելուց հետո, մասնավորապես լինել վարչապետի խորհրդական առանց ազգային ժողովի համարանիշների կամ ազգային ժողովի նախագահի խորհրդական ազգային ժողովի համարանիշներով ի վերջո թարգա տվել կոմպլիմենտար քաղաքականությանը եւ կողմնորոշվել իօքուտ Հովիկ Արգամիչի եւ խելոք տալ համարանիշները ազգային ժողովի հանձնել։ Հա, քիչ էր մնում մոռանալ, Լոքյանը փայլել է նաեւ ճանապարհային երթևեկության կոպիտ խախտումներով, ու քանի որ մեքենաներին փակված է եղել ազգային ժողովի համարանիշներ, ճանապարհային ոստիկանները զահլա չեն դրել, սակայն ի վերջո հանրապետության ճանապարհային ոստիկանության պետ Արսեն Գալստյանի հրամանով նրան ենթարկեցին վարչական պատասխանատվության 100 000 դրամի չափով։ 38-ը որ մենք քանի այսինքն մեքենաները գալի ու բոլորը խփում են այն կոմից, այս կոմից։ Հիմա մեր խնդրանքը, եթե սահքան դա, այսքան կա, վերջ։ Հաշվի կառնեք, բորձերը լայնացնեք։ Ճանապարհը լրիվ վթարային է։ Անցնենք վթարների հերթական շարանին։ Տեսնում եք Յաղուբյան փողոցի այս հատվածը, ոչինչ չի հիշեցնում։ Եթե չհիշեցիք, հիշեցնեմ։ Այս հատվածում առանց չափազանցության մոտ 30 վթար եմ լուսաբանել։ Ունես չի, որ այս Երևանի Բերմունդյան երանգյունին է, կամ այս հատվածում ուժեղ մագնիսական դաշտ կա։ Չէ, այս երցավը տանում։ Ուղղակի պատճառը ճանապարհի ոչ ճիշտ ասֆալտապատումն է։ Չգիտեմ, այդ ասֆալտապատողները ամեն մի վթարը դիտելուց հետո խղճի գոնը մի քիչ խայծ զգացել են, թե իրանց համար կարևորը միայն ատկատներն են, բայց որ ստիպված հիմա կհետևեն հերթական վթարին, փաստ է։ Անցած կիրակի հենց այն նույն ժամին է եղել այս ամենը։ Ինչպես նկատում եք, Պրիրորան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվել ճանապարհի բետոնե հատվածին ու հայտնվել սեփական տան մոտ տեղադրված առևտրի տաղավարի մեջ։ Էսի լպտի փորձագետը նայ։ Իմ քո ասելով չի, ախպեր, էսի պարտադիր փորձագետը պտի նայ։ Ահա որը նաև այն էր, որ տաղավարում նստած են եղել հայր ու որդի Հովանես և Խաչի Գեգոյանները, ովքեր մարմնական վնասվածներով տեղափոխվել են Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն։ Ասֆալտապատողներ, իր գիտություն ձեզ, Պրիրորայի վարորդն էլ էր տեղափոխվել հիվանդանոց։ Այս փողոցի բնակիչները ոչ ճիշտ ասֆալտապատման հարցը բազմիցս բարձրացնել են պատկան մարմինների մոտ, սակայն ձայն բարբարո հանապատի։ Ահա ասֆալտը շատ թեք է, դուք դնեն միացին իսկ փողոցը
ձևտարը արդները կան, նորմալ կարենան պետրը։ Իսկ հիմա հրաշքի մասին։ Սա արդեն դեպքից 2 օր անց է։ Երևանի քաղաքապետարանի շինարարության և բարեկարգման բաժնի աշխատակիցները բաժնի պետ Ֆելիքս Յայլոյանի գլխավորությամբ կատարում են ճանապարհի ասֆալտի արհեստական անհարթությունների և հետիոտնային անցումների գծման աշխատանքներ։ Բնակիչներն արդեն իրենց գոհունակությունն ու շնորհակալությունն են հայտնում Երևանի քաղաքապետին, ում կարգադրությամբ նշված հատվածում աշխատանքները 2 օրում ավարտվեցին։ Այս ուրիշ բան է, սիրուն է Տարոն ջան, շատ սիրուն է։ Այս վթարն էլ էր առաջացրել բնակիչների դժգոհությունը, որոնք մատնանշում են մի շարք հանգամանքներ, սակայն այդ մասին քիչ անց։ Եվ այսպես, Աբովյանցի 32-ամյա Արտակ Խուրշուդյանը Թբիլիսան խճճղում լամպերի գործարանի խաչմերուկում Land Cruiser-ով դուրս է գալիս երթևեկելի գոտուց, բախվում էլեկտրասյանը, ջարդում երկաթե ցանկապատը և կիսով չափ հայտնվում պարսպի վրա։ Վարորդին և վիրավորին ավտոմեքենայից դուրս են բերել քաղաքացիները և օպերատիվորեն վթարի վայր ժամանած շտաբօգնության բրիգադը վիրավորներից մեկին տեղափոխել է հիվանդանոց, իսկ մյուսին, ում գլխից արյուն էր հոսում և ուներ այլ վնասվածքներ, 30 րոպե բժիշկները համոզում են, որպեսզի թույլ տա նախ բժշկական օգնություն ցուցաբերեն իրեն, հետո տեղափոխեն հիվանդանոց։ Բարեբախտաբար 30 րոպե անց նա համաձայնվեց տեղափոխվել հիվանդանոց։ Հա բրատ, արա այդ կամերա տեսա պայ Իսկ հիմա անդրադառնան բնակիչների բողոքին։ Նշում են, թե վթարի պատճառը Երևան ջրընկերության կողմից 4 օր առաջ փորած հսկայական փոստն է, երբ մատնացուց անում փոստը, ասելով, որ նախազգուշացնող նշաններ չկան։ Ճիշտ է, Երևան ջուրը ոչ մեկի աչքի լույսը չի, սակայն հանուն ճշմարտության պիտի ասեմ, որ ակնայտ երևում է, որ նշված ընկերությունը ցուցանակները փակցրել է, տարածքը ժապավենով փակել է, և միակ թերությունը, որը թույլ է տրվել նրա կողմից, լույսերի բացակայությունն է։ Անմիջապես ժամանեցին երկար լույս ընկերության աշխատակիցները, որոնք վերամբաս կրունկի միջոցով վտանգ ներկայացրին հասնող էլեկտրասյան վրայց հերասին կոտրված մասերը և հոսանքը ժամանակավորապես դացարեցրեցին։ Տեսակ, էլի քիչ էր մնում մորանայ։ Վթարված մեքենայի վրա փակված է եղել 32 LO860 համարանիշը, սակայն դեպքի վայր ժամանած մի քանի երիտասարդներ այն տարել են։ Ու ինչ ոստիկանությունը պարզում է համարանիշների առեսվածը, ասեմ, որ առանց այն էլ ձեր ընկերը ծանր վիճակում է, ինչի եք արշի ծառայություն մատուցում, ինչա, բուժվի դուրս գա, մի հատ էլ վարչական պատասխանատվության ենթարկվի, երևում է խելք բաժանելու ժամանակ աստված սրանց կողքով անտարբեր է անցել։ Հիշում եք, քանի անգամ ենք ներկայացրել դեպքեր, երբ վթարից հետո այս կամ այն մեքենայի վարորդը ասում է, թե ինչ-որ մեքենա դեմս կտրեց, ես էլ բախումից խուսափելու համար փախցրեցի ու ունկա այս օրը։ Նույնը տեղի ունեցավ Արարատի մարզի Զոդի բանավանի տարածքում Volkswagen-ի վարորդ 27-ամյա Արման Եղիկյանի հետ, որը դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց և գլխի վրա շրջվելով հայտնվել ջրանցքում։ Բարեբախտաբար Արմանը չէր տուժել և ինքնուրույն դուրս էր եկել մեքենայից։ Հլը հետ ընգեր, հետ ընգեր։ Ամեր չեք կարա, կրի շամերի շուտակրտեմ կանտես ասել, հոսկրտեմ։ Ես տոյկեքի տակը դրեք, թոգա թենքի բրտեքի չէ։ Հլը դեն ընգեր, հետ ընգեր։ Վթարի վայրում մի քանի ականատեսներ ասում են, որ վթարը տեղի ունեցել պետական համարանիշներում մի ավտոմեքենայի պատճառով, որը դուրս է եկել Եղիկյանի առջև ու վերջինս փորձելով խույս տալ վթարից, հավանաբար չի կարողացել կառավարել մեքենան և հայտնվել է ջրանցքում։ Իսկ վթարային իրավիճակ ստեղծած ավտոմեքենան հեռացել է վթարի վայրից։ Ու քանի որ այս ամենը ասում են ականատեսները, այլ ոչ թե վարդը, իսկ ճանապարհային ոստիկանը չէր բացառում իրադարձությունների նման զարգացումը, չեմ կարող չասել, ուղարկի զարմանում ես, լավ նամուս չունեք, մի քիչ մարդասեր եղեք էլի, դու այդ դանդուր, հերիք չի վթարի այն իրավիճակը ստեղծում, ստիպում, որ կլխկոնցի տա ջրամբարում, չես ասում, մի տենամ այսինչ ղալաթ եմ արել, գոնը ձերկ մեկնեմ, որ չարժանանամ բարձյալի դատաստանին, չես արել ու արժանանալու ես։ Հազար ենք ասել, երբ վթարի դեպք եք հանդիպում, պարտադիր չի աչքները չորսանեք, ականջներդ կուլյոք ու ոտներդ կախ գցեք, դրանով իսկ խանգարելով օպերատիվ ծառայությունների հետևանքները վերացնելու ուղղությամբ տարվող աշխատանքներին։ Տնաշները ոնց որ մազոխիստ լինեն, հաճույք են ստանում այդ տեսարանների համար։ Երևան-Սևան ճանապարհի 41 կիլոմետրին Opel-ը դուրս է եկել երթևեկելի գոտուց ու բախվել երկաթե բետոնե արգելապատնեշին։ Ու գնաց, բամիա չտենակ, մեռան, չմեռան, հետո ստեղ ընդեղ պատմելու բան ունենակ։ Ու նմանները իրենք են դարձել պոտենցիալ զո, քանի որ արագընթաց մայրուղով գլուխները կաղկցած, բայց միաժամանակ պարտորեն կտրում էին վտանգավոր ճանապարհը, հետաքրքրությունը բավարարելու համար։
Pai, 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 pai. Hei, hei. Miadel, miadel, davai. Să pe taboșul. Hei, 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 ta papirosel. Հողեքը։ Ու միշտ ճանապարհային ոստիկանները այդ խելքներին զգուշացնում են, թե մի անցեք, մեքենայի տակ կընկնեք ու կանխում հնարավոր վրայերթը, Opel-ի վարորդ 21-ամյա Արթուր Մարկարյանին եւ երկու ուղևորին Հրազդանի հրշեջ փրկարարները առաջին օգնությունն են ցուցաբերել։ Հավաքվածները նաեւ նշում են, որ վիրավորներին առաջին օգնություն ցուցաբերածներից մեկն էլ 19-ամյա Հովհանես Սարգսյանն է եղել, որը ուսանում է Երևանի Պետական Բժշկական Համալսարանի 4-րդ կուրսում։ Անկամ վիրավորներից մեկի լեզուն է կուլ գնացել եւ նրա կատարած ճիշտ գործողությունների ընթացքում վիրավորը փրկվել է խեղդվելուց։ Ապրի Հովանեսը, թող հետաքրքրասեր լինեն միայն այս սենս մարդիկ, ումից օգուտ կա, ով մարդու կյանք է փրկում։ Լավ, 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 Եվ վերջում ամենացավալի ու դաժան դեպքը, որը տեղի ունեցավ Կրկին Կոտայքի մարզում ու Կրկին Չարաբաստիկ Երևան-Սևան ավտոճանապարհին։ Խոշոր վթար վրայերթի զո դարձան օպերատիվ ծառայությունների աշխատակիցներ։ Ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի 4-րդ վաշտի առաջին դասակի ավակ տեսուչ 41-ամյա Արմեն Աբրամյանն ու 50-ամյա Հրաչյա Վարդանյանը։ Դեպքը տեղի ունեցել հուլիսի 11-ին, ժամը 23-ի սահմաններում։ Առաջին տեղեկատվությունը, որ ստացանք, հետևյալն էր. Երևան-Սևան ավտոճանապարհի 18-րդ կիլոմետրի հատվածում բախվել են 4 մեքենա։ Ինչի հետևանքով երկու հոգի տեղում մահացել է, իսկ մի քանի հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց։ Քարտախմբերը շտաբ մոտենա դեպքի վայր, ապահովելու շտաբ օգնության եւ փրկարարների աշխատանքին։ Դեպքի փոխու կարա, դեպքի փոխու։ Սակայն վթարի, ինչպես ասում են, վերջնական էպիկրիզը ավելի դաժան էր։ Պարզվել է, որ բախվել են Արմեն Աբրամյանի գոլֆը եւ 33-ամյա Հարություն Բադալյանի Պաջերոն։ Բախումից հետո վարորդները եւ ուղևորները կանգնել են ճամփիեզրին, վթարված մեքենաները տեսնելու նպատակով ու սպասելով ապայն։ Եվ այդ պահին Սևանից Երևան ընթանալիս Արարատի մարզի Արբատ գյուղի բնակիչ 37-ամյա Արայիկ Կարապետյանը պրիորիայով վրայերթի ենթարկել գոլֆի վարորդ Աբրամյանին եւ նույն մեքենայի ուղևոր 50-ամյա Հրաչյա Վարդանյանին, 48-ամյա Գրիգոր Մարկարյանին եւ Միցուբիշի ուղևորուհիներ 24-ամյա Սրբույի Միքայելյանին եւ 46-ամյա Վարդուհի Վարդանյանին։ Վրայերթի հետևանքով Աբրամյան ու Վարդանյանը տեղում մահացել են, իսկ մյուս վրայերթի ենթարկվածները տեղափոխվել են Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Վրայեր կատարելուց հետո ստակը դեպքի վարից դիմել է փախուստի, սակայն գիշերը ժամը 2:40-ի սահմաններում մեղայականով ներկայացել է ոստիկանության մասիսի բաժին, որտեղից նրան տեղափոխել են ոստիկանության կոտայքի բաժին։ Դատարանը կալանավորել է նրան։ Իդեպ Միցուբիշի վարորդ Բադալյանը աշխատում է Երևան քաղաքի շտաբօգնության կայանում որպես մասնագետ, իսկ նրա վիրավոր ուղևորները նույնպես աշխատում են նշված շտաբօգնության կայանում։ Ցավակցում ենք մահացածների ընտանիքի անդամներին։ Դեպքի վայրը ժամանել Հանրապետության ճանապարհային ոստիկանության պետ Արսեն Գալստյանը, ով 3 ժամից ավել դեպքի վայրից ճանապարհային ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնի աշխատակիցներին հրահանգում էր, որպեսզի դեպքի վայր ուղարկեն տարածքը սպասարկող ճանշինի աշխատակիցներին, որպեսզի տարածքը մաքրեն վթարի հետևանքներից, սակայն ճանշինականները չկային ու չկային, եւ այդ աշխատանքը կատարեցին տեղի հրշեջ ծառայության աշխատակիցները։ Գագիկ Շամշան, Սուրանկյուն։ Այսքանը Անուն արդարության պայքարենք միջև վերջ և բոլոր գործերում հիշենք վերջի մասին։ Այս եթերաշրջանի մեր վերջին թողարկումը հուլիսի 27-ին ժամը 22-ին։ Լույս և հոգու ջերմություն բոլորիս։